Բարև ձեզ մեր շատ շատ սիրելի երուսաղեմցիներ։ Բարելույս բոլոր բոլորին, հերթական շաբաթը սկսում ենք ձեզ հետ, այսինքն ամեն առավոտ մինչև ուսուցիչներ երկու ժամ կրինեն ձեր տանը։ Դուրը թակելու ենք եւ գանգ նստենք ձեր տանը, այո, ուզեք թե չուզեք։ Այնպես որ լցրեք թե ես սուրճը, պատրաստեք նախաճաշին, մեզ հետ մենք էլ կսրճենք ձեզ հետ։ Շատ լավ սիրելիներս, գնացինք։ Իմաստուն մարդիկ մտածում են թե ինչ են ասում, իսկ միամիտներն ասում են այն ինչ մտածում են։ Ինչ մտածում են, այ լրիվ ինձ նման, արինան, ինչ մտածում են էլ ասում են։ Կյանքին առաջարկում ենք նայել թեթև եւ այսպես չմտածել իմաստուն է միամիտ է մարդ է։ Այո, սիրելիներս, ի վերջո կյանքը մի անգամ է տրվում, ապրեք այն այնպես, որովհետեւ հաճույքը զգաք այդ կյանքից եւ գնալու չափսեք, որ ապրել եք։ Այո, այսօր հոկտեմբերի 10-ն է, օրը 2 շաբթի։ Այո։ Գիտնականները պարզել են, թե որքան կարող է կազմել մարդու կյանքի առավելագույն տևողությունը։ Վերջին 100 տարիների ընթացքում կյանքի միջին տևողությունը պարզվում է, որ անընդհատ աճում է։ Այո, առողջապահության եւ կյանքի որակի բարելավման շնորհիվ նշում են մասնագետները։ Այսպես կանխատեսումների համաձայն այսօրվա ամերիկացի երեխաները կարող են ապրել մինչեւ 79 տարեկանը։ Համեմատության համար էլ պետք է նշել, որ 1900 թվականին մարդիկ ապրում էին միջինը մինչև 47 տարեկանը, փաստորեն այդքան մեծ տարբերություն կա։ Այո, առաջ 40-50 տարեկան համարում էին խոր ծերունի, բայց օ, ծերունի, ծերունի, դու առաջ ծերունի կհամարվեիր։ Իսկ այժմ ոչ, երիտասարդ կյանքով ես սկսում։ Այո, էլ միաս, էլ միաս։ Նյու Յորքի համալսարանի գիտնականները ուսումնասիրություն անցկացնելով աշխարհի ավելի քան 40 երկրների բնակիչների շրջանում պարզել են, որ մեր օրերում յուրաքանչյուր մարդ ունի 115 տարի ապրելու Ռեալ հնարավորություն, եթե իհարկե առողջ ապրի, չնյարդ այնը, եւ այլն, եւ այլն, եւ այլն, այսինքն դա մեզ չի սպառնում, մեզ չի սպառնում, դա մեզ դա չի սպառնում, սիրելիներս, ես կարծում եմ Հայաստանում, եթե կյանքի տևողությունը միջինը լինի գոնե 75 տարեկան, մենք երջանիկ, էլի լավ, էլի լավ, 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 լավ։ Միջօրս գրանցված ամենաերկար կյանքը կազմել է 122 տարի։ Այդ ամի ֆրանսուհի Ժաննա Կալմանը, այո, նա այդքան է ապրել, իսկ առավելագույն տևողությունն ըստ գիտնականների պարկների կարող է լինել 125 տարի։ Չնայած ես իմ ասում եմ, որ աստվածը շնչան ինչ որ տես ճշմարտություններ կա, մարդ մի 8 տարի է, 800 տարի ապրում եւ այլն եւ այլն։ Բայց ես ասում եմ, դա ինչի համար եք մտահոգվում այդ թեմաներով, ես աստվածը չքան տվել է կապրեք էլի, կարևորը ոտով, ձեռով առողջ եւ նորմալ ապրենք, չէ՞, համաձայն ես։ Այո, դա այն բացառիկ դեպքեր, երբ Անի Արոնյանը համաձայն է ինձ հետ։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Ի դեպ, հավանականությունը, որ տարեկան աշխարհում գոնե 1 մարդ կարող է այդքան ապրել, այսինքն 125 տարի կազմի 0.0001% ծերքի։ Այո, սիրելի։ Այս բանին առաջարկում ենք լսել երաժշտություն, հաշվել թե քանի տարի եք ապրելու, ինչքան եք դեր ուզում ապրել։ Այս անիմաստ վիճակագրությունը թողնենք հանգիստ եւ նայենք երաժշտություն։ Ահա եւս մեկ երգ Երևանի մասին։ Երևի թե մենք ամենահետարքիր ազդենք, ամենաշատ երգերը ունենք մեր մայրաքաղաքի մասին։ Ես հասկացել եմ դա ինչու է այդպես, որովհետեւ երկար տարիներ պետություն չունենալու արդյունքում մենք վերջապես այդ պետությունը ունենք եւ ունենք նաեւ մեր մայրաքաղաքը եւ իրավի Երևանը դարձել է ամեն հայի օթևան, վերջի հանգրվան եւ այլն եւ այլն եւ այլն եւս մեկ անգամ առթեօգտագործելով շնորհավոր ենք Երևանին ու բոլոր նրանց, ովքեր սիրում են Երևանը։ Աստվածա Երևանը վերջի մայրաքաղաքը չլինի, էլի կյանքը զարգանում է, պետությունը ով գիտի, կարող ապատայ մենք ունենանք եւս ուրիշ մի մայրաքաղաք կամ մշակութային մայրաքաղաք, այնպես ինչպես ժամանակին Գյումրին էր։ Այո, արվեստերի ու արհեստերի քաղաք։ Իսկ եվա պարզի, որ նա հայրաքաղաքը, որ նա մայրաքաղաքը սա խառը։ Ինչև է անցնել առաջ ուրեր աշխարից։ Գրացինք այո։ BBC-ն անդրադարձել է UNICEF-ի ուսումնասիրությանը, որի 5-ից 14 տարեկան աղջիկները 40-ից 50% ավելի շատ ժամանակ են նվիրում տնային գործերին, քան այդ տարիքի տղաները։ Եվ դա ես կարծեմ նորմալ, նորմալ որն է, հենց այդպես էլ տղամարդիկ ավելի քիչ են աշխատում տանը, քան թե աղջիկները։ 14 տարեկանը չհասկացա։ Դե չէ, ինչի՞ չհասկացա։ Աղջիկները ավելի շատ են մամաներին օգնում, քան թե տղաները։ Խոսքը դրամասներ անի դա։ Ենթա տեքստերը կարդա։ Այդ սովորական համարվող փաստին վերլուծաբանները ուշադրություն են դարձրել մի պարզ պատճառով՝ արդյունքում աղջիկներին ավելի քիչ ժամանակ է մնում կրթություն ստանալու, զարգանալու, անգամ պարզապես խաղերի համար։ Այո։ Հիմնադրամի հաշ
աշխարհներով ամբողջ աշխարհի աղջիկները նորական 160 միլիոն ժամով ավելի շատ ժամանակ են ծախսում կերակուր պատրաստելու, մանկության, իրենց ընտանիքի անդամների մասին հոգալու վրա, քան իհարկե տղաները։ Այդ խնդիրը հատկապես սուր է ծառացած հարավային Ասիայում, մերձավոր արևելքում եւ Սոմալիում։ Այդ հեզբան մեզ ինչ դանդ օրակ, այո, Աֆրիկայի առանձին երկրներում մեզ էլ է դա սպառնում, Սերգեյ։ Չէ, մեզ դա չի սպառնում, Արի ջան, մեր աղ, չէ, դու վերջ անգամ եպես գործարը, բերանս մի բացել ախպորպես, երեք, ահա, փոշիները վերցելա, հա, զանգի բացել։ Սոմալիում, օրինակ, 10-14 տարեկան աղջիկները տնային գործերին նվիրում են շաբաթական շուրջ 26 ժամ։ Դա իրենց գրեթե ամբողջ ազատ ժամանակն է սիրելներս, բայո, բայց էլի անդադարնանք մեզ սիրելներս, մենք այնպիսի սերունդ ենք հիմա կրտում, որ դուրը գորշենան, բացարձակ։ Ես համաձայն չեմ։ Ով է ձեր տան գործերը անելու, ով։ Ես համաձայն չեմ, Սերգեյ, ՅՈՒՆԵՍԿՕ-ի տվյալներով շատ երկրներում աղջիկները կենցաղային գործերում ներգրավվում են 5 տարեկանից անգամ։ Իդեպ Հայաստանը այն երկրներից է, որ անգամ 18 թվականին արդեն կինը աշխատելու իրավունք ուներ։ Խաբար ես, այո, իսկ Անգլիան էս վերջերս նոր, ասես ասած, մոտենում է այդ տվյալներին։ Առանձին երկրներում աղջիկների ուսերին է անգամ վառելափայտ հավաքելու եւ ջուր կրելու պատասխանատվությունը։ Միևնույն ժամանակ ողջ աշխարհում երեխա սպասող ծնողները ավելի շատ տղա երեխա են ուզում, բա անարդար է կյանքը։ Այո, անարդար է, իհարկե, անկախ մեր ազգային պարերում էլ կա միշտ կուժը աղջիկների ձեռնա, չէ՞, տան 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 տարան տան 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 տան, որպես պարուհի եմ ասում, հիշում ես, չէ՞, առաջ պարուհի ես ասում, Սերգեյ, առաջ աղջիկներն են ջուրը բերում, հիմա բացում ես սորակը, ջուրը գալիս է, էլ ինչների վրա է գնում, էլի աղջիկներն են բերում, գնում են բաժակով բերում են, էլ ինչների վրա, յա, բալավաց կարաժ, մեր տատիները գետում էին լվաց կանում, այո, իսկ դու գցում եք լվացքի մեքենայի մեջ ու լվանում եք, էլ ինչ անենք դες համար, ասեք։ Վաղը հոկտեմբերի 11-ին աշխարհում նշվելու է աղջիկ երեխաների օրը։ Աջտերս լույս լինի, Արի ջան, քո օրն է, աղջիկ երեխայի օրը։ Այժմ աշխարհի փոքրիկ եւ գիտեք, չէ, իրականում աղջիկ է։ Աստվածիմ, այժմ աշխարհի փոքրիկ եւ ամենից քիչ հայտնի մայրաքաղաքների մասին, դրանցից է խաղաղ օվկիանոսի ափին տեղակայված Պորտ Վիլան։ Այն նույնքան քիչ հայտնի Վանուատու պետության գլխավոր եւ ամենամեծ քաղաքն է։ Հենց որ սուր պրոբլեմներից եմ խոսում, միանգամից խոսքը փոխում է Վանուատու պետության մասին խոսենք։ Լավ, խոսենք։ Այնտեղ բնակվում է ամենատարբեր ազգության եւ կրոնի ընդամենը 45,000 մարդ։ Հիմնական լեզուն վիսլաման է, թեև տարածված են նաեւ անգլերենն ու ֆրանսերենը։ Աշխարհի ոչ այնքան հայտնի մայրաքաղաքների շարքը կշարունակի մոլորակի շուրջ էջը, մինչև տեսնենք Սերգեյ էլ ինչ է հասցնում մտածել։ Ոչ մի բան չեմ մտածել, էլ չեմ խոսել, որ ուրմս էլ չեմ խոսի։ Գնա մոլորակի շուրջը պատտվի, գնացինք։ Գնացինք։ Ազվադեպ հնչող անուններ ու թվում է քարտեզից դուրս քաղաքներ, ոչ այնքան հարուստ, ոչ գեր ժամանակակից, ոչ հզոր, քչերին հայտնի, շատերին անհայտ մայրաքաղաքների մասին հաջորդիվ։ Ուղևորվենք հարավային Ասիա, Հնդկաստանի ու Չինաստանի միջև սփռված Բութան։ Այս երկրի մայրաքաղաքն ունի աշխարհում թերևս ամենաբարդ անունը՝ Թհիմփխու։ Հնագույն ժամանակներում այն եղել է Թհիմփխու պատմական նահանգի մայրաքաղաքը, իսկ այժմ Բութանի թագավորության գլխավոր ու ամենամեծ քաղաքն է։ Աշխարհի Երուսաղեմից ու աղմուկից հեռու քաղաքը սփռված է արևելյան Հիմալայներում, Չինչու գետի ավազանում, ծովի մակարդակից 2400 մետր բարձրության վրա։ Իրենց ազգային սովորույթներն ու տարազը պահպանող սովորական ու արտասովոր վարքուբարքով Թհիմփխուցիների թիվը չի գերազանցում 100,000-ը։ Թհիմփխուի ամենահայտնի ու տեսարժան վայրերից է Տաշիչո ամրոցը, որը որպես մենաստան կառուցվել է 8-րդ դարում, իսկ 1960-ական թվականներին վերակառուցումից հետո դարձել է երկրի կառավարական շենքը։ Աշխարհի ամենաբացառիկ ու ամենայուրահատուկ մայրաքաղաքներից մեկը, որը սակայն չես դասի ամենահայտնիների շարքը՝ Սանա։ Մերձավոր արևելքի խոշորագույն երկրներից մեկի Եմենի մայրաքաղաքն է։ Աշտարականման հինավուրց տներով, միագույն մսկիտներով ու մինարետներով Սանա քաղաքն ամենաբարձրադիր մայրաքաղաքներից մեկն է աշխարհում։
Այն տեղակայված է Եմենի խորքային հատվածում, 2300 մետր լեռնային հարթության վրա եւ ամբողջովին շրջապատված է լեռնազանգվածներով։ ՀՆԱՄՆ-ի բնորանում ապրում է ավելի քան 2.6 միլիոն մարդ։ Կան գիտական ենթադրություններ, որ այս վայրերում բնակչություն ապրել է դեռևս մեր թվարկությունից առաջ։ Սակայն առաջին հիշատակումը վերաբերում է մեր թվարկության առաջին դարին։ Առաջին եվրոպացին այս զարմանալի քաղաքում հայտնվել է դեռևս 18-րդ դարում։ 1986-ին ՅՈՒՆԵՍԿՕ-ն Եմենի մայրաքաղաք Սանան համարել է համաշխարհային նշանակության պատմամշակութային հարստություն։ Արևելյան Եվրոպայի թաքնված գեղեցկություններից մեկը, ոչ շատ հայտնի, բայց կոկիկ ու բարեկարգ մայրաքաղաք Սկոպիե։ Քչերին ծանոթ, շատերին անծանոթ այս քաղաքը Մակեդոնիայի Գանձն է, նրա մայրաքաղաքը, հնաշունչ ու նորորիա։ Հայտնի է, որ քաղաքը ձևավորվել է դեռևս մեր թվարկությունից առաջ 3-րդ դարում։ Պատմության ընթացքում այս քաղաքը բազմիցս ոտնակող է եղել թաթարների, սելջուկների, մոնղոլների ու այլ ցեղերի կողմից։ Ներկայումս Սկոպիեում ապրում է շուրջ 900,000 մարդ։ Այստեղ բնակվում են մակեդոնացիներ, ալբանացիներ, խորվատներ, սերբեր, բուլղարացիներ եւ այլն։ Զբոսաշրջիկներին Սկոպիեն գրավում է իր հնագույն կիսավեր կառույցներով, նորագույն շինություններով, թանգարաններով, հնադարյան եկեղեցիներով ու մզկիթներով, որոնց թիվը բավական մեծ է։ Սկոպիեի ամենադիտարժան վայրը ազգային հերոսների ու գործիչների արձաններով եզերված քարե կամուրջն է, որը տեղակայված է հնագիտական շքեղ թանգարանի առջև։ Տեղափոխվենք Ասիա, Հնդկական օվկիանոս, էկզոտիկ Շրի Լանկա։ Այս կղզային պետության մայրաքաղաքը Կոլոմբոն է, երկրի տնտեսական, մշակութային կենտրոնն ու նավահանգիստը։ Ենթադրվում է, որ Կոլոմբո անունն առաջացել է սինհալերենից, կորումբու բառից, որ թարգմանվում է որպես նավահանգրվան։ Այլ վարկածի համաձայն քաղաքը անվանակոչել են 16-րդ դարում այս տարածքներ մուտ գործած պորտուգալացիները՝ ի պատիվ Քրիստափոր Կոլոմբոսի։ Իսկ մինչ այդ Կոլոմբո նավահանգիստ են այցելել չինացի, արաբ ու ռոմեացի վաճառականները։ 16-ից 18-րդ դարերում պորտուգալացիներն ու հաջորդաբար հոլանդացիներն այն վերածել են ռազմական ամրոցի, ապա Կոլոմբոն պատկանել է գաղութարարանգրացիներին, ովքեր այն դարձրել են Ցեյլոն գաղութի կենտրոնը։ Կոլոմբոն Շրի Լանկայի մայրաքաղաքն է 1948-ից մինչ օրս։ Այսպիսի գողտրիկ ու անհայտ մայրաքաղաքներ։ Ահա, պտտվեցինք այդպես ասած հետաքրքիր քաղաքներով։ Շուրջ իսկ այժմ ժամանակն է ընդմիջել եթերը կոմերցիոն դաթարով։ Մի քանի րոպե ընդամենը կվերադառնանք։ Առավոտ շուտ միշտ լավ բաների մասին ես հիշում, որպեսզի հետո օրը լավ ասի։ Արի մեր լավ ընկերներին հիշենք։ Հիշենք մեր հաղորդման հովանավորին, մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ կարող եք կատարել բոլոր օրգան համակարգերի համակարգչային ստուգում, 4 դեսոնոգրաֆիա, սրտի էխոկարդիոգրամա, վահանաձև գեղձի եւ ճիճվակրության հետազոտություն ու այս ամենն իհարկե զերծված գներով։ Դելտա Կլինիկը կօգնի ձեզ պահպանել եւ վերականգնել առողջությունը։ Ընդամենը պետք է զանգել 500-560 եւ ստանալ որակյալ բուժում գրանցվելուց հետո։ Իսկ եթե նայժմ կշարունակի օրվա դեղատոմսն իր օգտակար խորհուրդներով։ Մեր սիրելի Ռիշկայի հետ։ Իմինե Մկրտչյանի հետ։ Բարի լույս, դուք շարունակում եք հետևել մեզ, իսկ մենք ձեր առողջության այս անգամվա մեր դեղատոմսը կրկին ուղված է սրտային խնդիրներին եւ խոսելու ենք սրտի անբավարարությունից։ Ինչ է դա, ինչու է անբավարար աշխատում մեր սիրտը։ Պարզենք Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնի բժիշկ սրտաբան Նարիկ Արեստակյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սրտային անբավարարություն, որ խնդիրն ենք մենք այսպես բնորոշում։
Սրտային անբավարարությունը դա նա է, երբ որ սրտի կծկողականությունը թուլանում է։ Սրտը իրենից ներկայացնում է մկանային հյուսված եւ ինքը անընդհատ կծկվում է։ Մկանը ամեն մի զարկի հետ մեկտեղ ինքը կծկվում է։ Նորմայում ռոպեում տարեցների մոտ պետք է լինի բավականին ցածր, մոտ 60-ից 75-ի սահմաններում, երիտասարդների մոտ միջև 80-ը կարելի է համարել, նույնիսկ մոտ 90-ը կարելի է համարել նորմալ սահման։ Անբավարարության դեպքում ոչ, մեզ մոտ քանակը չի իջնում։ Պարզապես այն լիարժեք չի կծկվում, հաճախականությունը մնում է, բայց չի ինքը կարողանում լիարժեք կծկվել եւ արյունը մղել դեպի արյունատար անոթներով։ Եվ ի՞նչն է պատճառ դառնում, որ կծկողականությունը արդյոք տարիքի հետ է դա այդպես, երբ մկանները ավելի թուլանում են, ավելի հոգնում է սիրտը գուցե։ Իրականում տարիքը այդքան էլ այստեղ նշանակություն չունի, պարզապես նշանակություն են հարագից հիվանդությունները։ Օրինակ մեր երկարատև զարկերակային չհսկված ճնշումը։ Երբ որ մարդիկ անտեսում են կամ ինքնուրույն որոշում են բուժումներ անել տանը, զարկերակային ճնշումը լիարժեք չհսկելով, հետագա տարիների ընթացքում սիրտը պարզապես հոգնում է, մշտապես ծանրաբեռնված ճնշման տակ աշխատելուց եւ բերում է արդեն սրտային անբավարարությանը, կամ նույն շատ հաճախ հանդիպող գրեթեի 100% դեպքերում, եթե մենք ունենում ենք սրտամկանի ինֆարկտ, սրտային անբավարարությունը անխուսափելի է։ Նշանները որոնք են? Հոգնածություն, թուլություն, ենթադրում եմ։ Այո, հոգնածություն, թուլություն դա մեղմասված է, ունենում են հիմնականում օդի պակասի զգացողություն։ Լիարժեք օդը չեն կարողանում շնչել։ Ծանր անբավարարությունների դեպքում ցիրտը չի կարողանում արյունը մղել դեպի արյունատար անոթներով եւ լիարժեք մատակարարել ամբողջ օրգան համակարգերը եւ հյուսվածքներից հեղուկը ջուրը դուրս չի գալիս։ Ինչպես լցվում է ստորին վերջույթներում, այնպես էլ դեպի թոքերի հյուսվածքների մեջ։ Եվ եթե մեզ մոտ թոքերում հեղուկ կա, մենք չենք կարողանա արդեն լիարժեք շնչել։ Եվ պարկած դիրքում շատ հաճախ կանգատվում են հենց հիվանդները, որ պարկած դիրքում դժվար են շնչում։ Անպայման նստում են կամ կիսանստած դիրք են ընդունում, որպեսզի կարողանան գիշերը քնել։ Եվ իհարկե ոտքերն է այդ ուծվում, որոնք սեղմելուց խմորի նման են։ Երբ որ սեղմում են մատերով խմորի նման, մաշկը ներս է մտնում եւ հետո կամաց-կամաց նորից վերականգնվում է։ Չեն կարողանում աստիճաններ բարձրանալ, ֆիզիկական որևիցե գործ անել, անընդհատ թուլություն ունենում, հեվոցը մշտապես ուղեկցում է իրենց։ Ու որպես կանոն հենց ամառային այս սեզոնին մարդիկ շատ են գանգատվում, շունչից կտրվում է, շունչից չի երիկում, դա զուտ եղանակի հետ է պայմանավորված, թե սեզոնը ավելի նպաստում է այս խնդրի ակտիվացմանը։ Նպաստում է այնքանով, որ հեղուկ մենք շատ ենք օգտագործում ամռանը։ Բնականաբար շոգ է, բոլորս փորձում ենք մեծ քանակությամբ ջուր օգտագործել։ Իհարկե երիտասարդներին, ովքեր չունեն սրտային անբավարարություն նման խնդիրներ, ցուցված է, որ օրեկան գոնե լիտրուկես հեղուկ օգտագործեն։ Բայց եթե մենք ունենք սրտային խնդիրներ, ապա բժիշկը նախապես տեղեկացնում է։ Հեղուկը չչարաշահել, հեղուկի մեջ է մտնում նույն փյութերը, միրգը, թեյը, սուպերը, դրանք բոլորը հեղուկ են, այսինքն պետք է այնքան սահմանափակենք, որքան որ մեր սրտը կարողանում է աշխատել։ Այսինքն որքան ծանր է մեզ մոտ սրտային անբավարարությունը, այնքան պետք է հեղուկի քանակը քչացնենք, որովհետև այդ հեղուկը միևնույն է օրգանիզմից դուրս չի գալու, այլ կուտակվելու է մեր հյուսվածքներում, մեր թոքերում եւ բերի մեզ հեղոցի զգացողություն։ Մի զամուկ պրեպարատները այս դեպքում չեն օգնում։ Միանշանակ օգնում են եւ շատ ոչ ինքնագլուխ նշանակում։ Այո, իհարկե, միանշանակ օգնում են, բայց ինչպես նշեցիք, ոչ ինքնուրույն օգտագործման դեպքում, քանի որ նույն միզամուղ պրեպարատը օգտագործելու դեպքում նույն ֆուրոսիմիդը, որը շատ ճանաչված է եւ գրեթե ամեն մեկը մի փոքր հեղոց ունենալով տարեցմարդը միզամուղ է օգտագործում, իրականում այն մեր օրգանիզմից հանում է շատ կարեւոր էլեկտրոլիտ, դա կալինա։ Կալին հանելով մեր օրգանիզմից հետագայում բերում ենք տախիկարդիաների, ռիթմի խանգարումների, այսինքն սրտխփոցների։ Հետո էլ մտածում են, թե ինչու հիմա իրենց մոտ առաջացավ սրտխփոցի զգացողություն։ Մի զամուղն են չարաշահել, չհետևելով կալի քանակին օրգանիզմում։ Այսինքն, երբ որ դա մասնակետ է նշանակում, ինքը որոշ ժամանակ ասում է, որ կգա կամ նշանակում է այնպիսի պրեպարատ, այնպիսի դեղորայք նույն մի զամուղի հետ, որը այդ կալին պահում է նաև օրգանիզմում։ Այնպես որ ինքնուրույն պետք չէ ոչինչ օգտագործել սրտային անբավարարության դեպքում։ Սրտային անբավարարությունը հնարավոր է ախտորոշել միայն էխոսրտագրությունով։ Եվ նաև նշեմ, որ Դելտա կլինիկում առաջնային խորհրդատվությունները բոլոր մասնագետների կողմից անվճար է։ Կարող եք հաճախել, եթե ունեք հեվոսներ, ունեք նմանատիպ գանգատներ, մոտեցեք խորհրդատվություն ստանալու համար։ Շնորհակալություն, նաև մի մոռացեք ժամանակին ու ժամանակ առ ժամանակ հետազոտվել, դա առողջությունը պահպանելու առաջին քայլն է։ Մենք նոր դեղատոմսերով անպայման կհանդիպենք։
Շնորհակալություն առողջարար խորհուրդների համար։ Այո, ասա մնում է այդ խորհուրդները հետո կատարեն։ Այո։ Անցնենք առաջ, առաջին համաշխարհային պատերազմից հետո Երևանը դարձավ Հայաստանի առաջին հանրապետության մայրաքաղաքը։ 1918-ից մինչև 1920։ Այո, 1924 թվականին էլ կառավարությունը հաստատեց Երևանի նոր հատակագիծը։ Ալեքսանդր Թամանյանի նախագծում հաշվի էր առնվում քաղաքաշինության եվրոպական փորձը եւ ելնում էր այն հայեցակարգից, որ մայրաքաղաքը պետք է ունենա բացառապես նոր եւ ինքնատիպ նկարագիր ժամանակակից քաղաքին հատուկ բոլոր հատկանիշներով ու ազգային ճարտարապետության ավանդույթների պարտադիր կիրառմամբ։ Նոր նկարագիր ունի իհարկե, բայց ինքնատիպությունը այնքան էլ չի պահպանվել։ Մայրաքաղաքը սկսեց արագ ընթարցակվել եւ ընդամենը 50 տարվա ընթացքում 30,000 բնակչությամբ փոքր գավառական քաղաքից վերածվեց 1 միլիոնից ավելի բնակիչ ունեցող մշակութային քաղաքական եւ արդյունաբերական կենտրոնի։ Այ այստեղից էլ եղավ մեր այսպես ասած սխալը, երբ որ բնակչության հարաբերական բնակչությունը կիսվեց, կես ապրում է Երևանում, կես ապրում է Երևանից դուրս։ Բազում փորձություններ անցած մեր մայրաքաղաքն այժմ վերականգնման ճանապարհին է եւ շարունակում է մնալ կրթության, գիտության, տեխնոլոգիաների, մշակույթի եւ առևտրի կենտրոն։ Այո, միակ, ցավոք միակ կենտրոնը։ Այո, այսպես է։ Երևանը անընդհատ ընթարկվում է խոշոր փոփոխությունների կրկին, դառնալով աշխարհով մեկ սփռված 10 միլիոն հայ ազգի սիրտն ու ոգին։ Ես կասեի ոչ թե խոշոր փոփոխություն, այլ խոշոր փորձադաշտ պաշտոնյաների ձեռքում, որոնք որ ամեն օր մի բան փոխում են։ Այո, եւ Թամանյանի հատակագծից գրեթե ոչինչ շուտով չի մնա։ Իհարկե ամենաափսոսը ինձ համար, ամենաափսոսը դա մեր փակ շուկան էր։ Եվ հիմա երբ որ տեսնում ես գյուղատնտեսական այլ բոլոր միջոցառումները եւ գալիս են գյուղի մարտիկ տոնավաճառների եւ այլ եւ փողոցում ասենք դες գնչուների նման այդ տաղավարներ են դնում եւ այնտեղ վաճառում իրենց ապրանքը, իսկ ի՞նչ լավ կլներ, եթե այդ ամենը լիներ փակ շուկայում եւ դա լիներ մեր քաղաքի դեմքը։ Այո։ Օրերս մեր Հռոմից էլ հին մայրաքաղաքը դարձավ 2798 տարեկան։ Ես ասում Հռոմից էլ հին, դες գլխիսիչուներս բա խաղալ։ Ծննդյան տոնակատարությունների անդրադարձը կներկայացնի տեսանյութը։ Հռոմ եղել ես։ Ոչ։ Բա Մեր մայրաքաղաք Երևանն արդեն 2798 տարեկան է, քաղաք, որ գալիս է դարերի խորքից եւ դեռ երկար ճանապարհ ունի դեպի նոր դարեր։ Մայրաքաղաքի ծննդյան օրը տոն է ամբողջ քաղաքում։ Մեծ ու փոքր հրապարակներ, մեծ ու փոքր այգիներ, փողոցներ ու թաղեր, մեծ ու փոքր երևանցիներ, երևանցիներ ու հայաստանցիներ։ Զարդարված տոնական օրը սկսվեց վաղ առավոտից ջրցան մեքենաների շքերթով։ Ու հետո էլի շքերթներ ու միջոցառումներ, բեմադրություններ ու խաղեր քաղաքի տարբեր մեծ ու փոքր հրապարակներում։ Տոնական էր ամենուր, մինչև կեսգիշեր։ Իսկ մի քանի վայրերում հասցրեց լինել նաև մեր տեսախցիկը։ Մեր ընտանիքի անդամն է։ Ես ծնվել եմ այդ մեքենան արդեն մեր ընտանիքում ա եղել։ Եկող տարի իր 60 ամյակն ենք նշելու։ Մենան արժեք չունի, հանգին է։ Ինքը ոնց որ ասած այս մեքենայից եմ ես հիվանդացել, որ զբաղվում ես գործով արդեն։ Ռետրո մեքենաների ռեստավրացիա։ Երևանում տոնետ հող բոլորը կան, օդը հրաշալի է ճուրն անմահական։ Ես չեմ վաճառում ես մեքենան։ Ազնվությամբ եմ ասում, չեմ ուզում վաճառում։ Hey, John,
ես սիրում եմ աշխարհի չա, որովհետև մենք այստեղ ենք բնակվել եւ բնակվելու ենք այստեղ։ Շատ եմ սիրում իր հին կառույցներով, հուշարձաններով եւ արտագույն քարերով։ Պապերի թափած արյունն է, ինչպես կասեր Սևակը, կանք պիտի լինենք ու դեռ շատանանք։ Շնորհավոր տոնը, սիրելի մայրաքաղաք, մեր արևոտ Երևան։ Մենք սիրում ենք Երևանը։ Ինան Կրճան, Արթուր Մկրճյան, Արտակ Մարտիրոսյան, Արավոտ Շանթին։ Մեր լավ Երևան։ Այսպիսին է Երևանը, երեք, այո, իհարկե շատ ցավալի է, որ հիմնովին քանդվեց մեր քաղաքը, այսինքն այն փոքր բեկորները, որոնք որ կային, այսպես ասած, մեր սիրելի օլիգարխները իշխանության շնորհիվ կարողացան ավիրել եւ սարքել բավականին անճաշակ շինություններ, բայց դե դարեր անցնում են, ով գիտի, կարող ապա այդ անճաշակ շինությունները հետո լինեն էլի տենց, այսպես ասած, Երևանի պատմությունը եւ Երևանի պատմությունը։ Անցնենք առաջ, Իտալիան դարձել է ծնողների հետ ապրող երիտասարդության թվով ռեկորդակիր։ Այդ երկրում 15-ից 29 տարեկանների մոտ 81% ապրում է հայրական տանը, այս մասին գրում է Daily Mail-ը։ Հայաստանում չեն եղել, Անի ջան։ Մենք բակարանք մեր հայրական տանը չապրենք, չենք կարա։ Շուրջ 95.9% մեր դեպքում։ Ստեղծված իրավիճակը վերլուծաբանները բացատրում են Իտալիայի արտաքին պարտքով, որը հավասար է երկրի համախառն ներքին արտադրանքի 132%-ին, ինչպես ասացինք, Հայաստանում չեն եղել։ Անի ջան, արի մեր պարտքից չխոսենք, այսրանք օրը մեջ պարտք են վերցնում, ովա այդ պարտքը տալու չի գիտեմ, թորները։ Ին թորները, Սերգեյ։ Իտալիայում շարունակվում է դրամի արժե զրկումը, իսկ աշխատավարձերը մնում են նույնը, ինչ եք ասում, ինչ որ Սովորեցի բան։ Արդյունքում երիտասարդների զգալի մասը գերադասում է չաշխատել եւ ապրել ծնողների հաշվին, իսկ մեզ մոտ երիտասարդները աշխատում են, բայց շարունակում են ապրել անհայտ է թե ում հաշվին։ Չէ, մենք մի քիչ ավելի պարկեշտ ենք իտալացնել, մենք ծնողների հաշվին չենք, մենք արտագաղթում ենք, որպես ծնողներին պահենք։ Ով էլ մնում է ստիպված առավոտից մինչ գիշեր աշխատում են, ընդամենը 2000 դրամի։ Այսինքն այնքան է լավ չի աշխարհում վիճակը, տեսնում եք, մենակ մենք չենք, որ ընդգրկվել ենք այդ համաշխարհային ճգնաժամի մեջ։ Վիճակագրության համաձայն գործազուրկ է Իտալիայի երիտասարդների 27%-ը։ Մի մեծ մասն էլ ոչ միայն չեն աշխատում, այլև չեն սովորում, անգամ ինքնակրթությամբ չեն զբաղվում։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ Մեծ Բրիտանիայում այդ ցուցանիշները կազմում են ավելի քան 14 եւ մոտ 16% համապատասխանաբար։ Ամերիկացի երիտասարդների մոտ 67%-ն էլ ապրում է ծնողների հետ, Մեծ Բրիտանիայում ավելի քան 52%-ը։ Ամենից քիչ հայրական տանը երկար է մնում Կանադայի նոր սերունդը 40%։ Իսկ Հունաստանում, Պորտուգալիայում, Իսպանիայում, Չեխիայում երիտասարդների 70%-ն է կախված ծնողների նյութական օգնությունից։ Բաց ելնելես, մենք էլ կարծում ենք, թե մենակ ես մեզ մոտ է այդպիսի, ասենք, վիճակագրություն, դու մի ասա, աշխարհում էլ մի բան չի, ավելի լավ մնանք մեզ մոտ այ մա ջան։ Փորձագետներն այս պատկերը մեղմոդրային կոչել են մշակութային առանձնահատկություն։ Չէ, ես կասեմ, գիտես, բացի մշակութային առանձնահատկությունից, այսինքն ծնողների ստացած թոշակը եւ աշխատավարձը հերիքում է, որպեսզի երեխաներին մի քիչ գոնե օգնեն։ Իսկ մեր ծնողները, եթե մնան իրենց թոշակի հույսին, իսկ իրենք իրենց չեն կարող փոխել, ուր մնա մի հատար երեխաներին։ Բայց լինենք լավատես ու համոզված լինենք, փորձենք համոզված լինել, որ վաղը ամեն ինչ կփոխվի, ի վերջո նոր սերունդը միշտ հնարավորություն ունի։ Ոչ թե լավատես, այլ աննորմալ պիտի լինես, որ ասենք։ Ոչ, Սերգեյ։ Հա, լավ, լավ, լավատես։ Լավատես է պետք լինել, լավատեսությանը անդրադարձել է նաև մեր հաջորդ տեսանյութը։ Այո, հա։ Իսկական լավատեսը հայտնվելով երկու անհաջողությունների արանքում միանգամից երազանք է պահում։ Երևի լավատես եմ համարում ինձ։ Ընդհանրապես ես լավատես եմ։ Տարին 12 ամիս։ Հա, շատ հա, շատ լավատես։ Լավատես։ Լավատես մարդը, երբ որ բաժակը կեսով լիքնա լինում, ասում է, բաժակի կեսը ջուր է, վատատես ասում է, դե կեսը արդեն ջուր չկա։ Ես լավատես եմ։ Լավատես ենք, իհարկե։ Լավատես չնայած ամենալավ բանն է։ Չնայած 26000 թոշակ եմ ստանում, բայց լավատես եմ։
Թոշակից, աշխատավարձից, տարիքից կամ եղանակից, չնայած լավատեսության սանդղակը անընդհատ վայրի վերումների մեջ է, իրականում դրա չափաբաժինը կարելի է որոշել մի սովորական պարզ հարցով, որ ամեն օր տալիս ենք միմյանց։ Ինչպես ես? Ոչինչ։ Շատ լավ եմ։ Շատ լավ եմ։ Նորմալ։ Ո՞տը լինում է կամ ի՞նչ լավ։ Նորմալ։ Նորմալ։ Լավ եմ։ Շատ լավ եմ։ Լինում են դեպքեր, երբ որ մարդ, այսինքն սա հիվանդագին վիճակ է, չի կարողանում խոսել լավի մասին եւ նկատել լավը։ Եվ սա արդեն հոգու այս մթագնաց խամրած վիճակի մեջ նույնիսկ տարօրինակ է, բայց դժվարանում է արտահայտել լավի մասին, ասել, որ լավ եմ, լավ կլինի։ Իրականում 1 գրամ լավատեսությունը ծանրակշիռ հարցեր է լուծում, բայց այս դեպքում էլ 1 գրամ արդյունքի համար 1 գրամ ցանկություն է պետք։ Այնինչ պատահում է իրական կյանքի մեջ բոլորիս հետ, դա մարդկային է եւ հաղթահարելի։ Պետք չէ վախենալ, երկմտել։ Սա փորձություն է, որպեսզի մենք ներս նայենք հոգու մեջ եւ տեսնել այլ բարու չարի լույսի խավարի հարաբերությունները, տարանջատել, ազատվել եւ առաջ գնալ։ Հիմնական լավատեսները շատ են։ Վատատեսների հետ չեմ շփվում։ Երևի ավելի շատ լավատեսների։ Լավատեսների։ Դրական էմոցիաներ ունեցող մարդկանց է հիմնականում, իսկ ովքեր էլ չունենք, փորձում ենք վարսացնել։ Ու ավելի շատ վատատեսներ, ինձ թվում է այլի մեջներից համեմատաբար ես լավ եմ։ Չի խանգարում հիմնականում, որ շփվում եմ վատատեսների հետ, որովհետև փորձում եմ իրանց էլ դնել այն ուղու վրա, որով ես եմ առաջնորդվում։ Շրջապատի մեջ լավատեսներին նշմարելն էլ լավատեսության մի տարբերակ է, որ օգնում է լավ ընկերներ ու բարեկամներ գտնել։ Այնպես որ վարդագույն ակնոցով աշխարհին նայելը ոչ միշտ է խոսում միամտության մասին։ Լավատեսությունը, եթե նայենք բարի ստուգաբանությամբ, դա հոմանիշներից է բարի, գեղեցիկ, վսեմ, կատարյալ, այսինքն այդ ներքին վիճակը, որը մարդ պիտի ունենա, որովհետև եթե նա իր հոգու մեջ չունի լավն ու բարին, բնականաբար նա եւ չի տեսնում իրականում լավն ու բարին։ Եթե այսպես կարճ, հա, դեղահաբերը նշանակենք, դա հիմնականում հույս, հավատ եւ սեր, որովհետեւ եթե մարդ հավատում է մի բանին, նա եւ սիրում է եւ հույսով սպասում է, որ կլինի, որովհետեւ եթե դու ուզում ես աշխարհը փոխես, դարձնես բարի, առաջինը ինքդ պիտի փոխվես, բարի դառնաս։ Մեր նպատակը մեր երկրի լավ ապագայի, լավ հեռանկարի լավատեսությունն է, որ ամեն ինչ այս երկրում լավ լինի, այս երկիրը պետք է ծաղկի։ Միշտ օրևոր բացվում է աշխատում ուրախ դրամատուրգիան բարձնանում ու ընտանիքի անդամներին ժպիտով եմ դիմավորում միշտ։ Փորձում ենք խնդիրները լուծել։ Դրամադրում եմ, որ շատ լավ օր է ու շատ ամեն ինչ շատ գեղեցիկ է լինելու, ամեն ինչ շատ պարզա լինելու, ինչ ճանապարհը միշտ հարթ է լինելու։ Թե ինչքան հրաշալի կարող է լինել անգամ ծանր երկու շաբթին, թե ինչքան կարող է բարձրանալ մեր դրամադրությունը, երբ վերջապես ավարտենք իրար գլուխ կուտակված կիսատ գործերը, եւ թե ինչու է կարեւոր նոր գործ սկսելու համարձակություն ունենալը։ Իմաստունները վաղուց արդեն տվել են լավատեսության ամենակարճ ու ամենավարակիչ սահմանումները։ Երբ թվում է, թե ամբողջ աշխարհը դրամադրված է կոդեմ, հիշիր, որ ինքնաթիռը թրչում է քամուն հակառակ։ Լավատեսների մոտ իրականանում են երազանքները, վատատեսների մոտ՝ մղձավանջները։ Այնպես որ ձեզ անսպառ լավատեսություն եւ երազանքներն ակամակ իրականանան։ Ների Մովսիսյան, Արթուր Մկրտչյան, Արավոտ Շանթում։ Այս պահին մեր եթերում կարճատև կոմերցիոն դադար է։ Գովազդից հետո կվերադառնանք։ Պերսոնաժ ֆիլմ կինո ֆիլմս կինո արտադրող ընկերությունը եւ Playback Music Label-ը Vivaro ընկերության հետ համատեղ 18+ ԴՏԺ կինոկատակերգության արշավի շրջանակներում կազմակերպում են անվճար համերգներ Երևանի համասարաններում։ Թե ավելի կոնկրետ ովքեր, երբ եւ որտեղ կարող են զվարճանալ մոտակա օրերին, կիմանանք համերգների կազմակերպիչներից։ Այսօր մեր տաղավարում են Նարեկը Մեծայքից, Դիանա Կիրակոսյանը, Պերսոնաժ ֆիլմս ընկերության ներկայացուցիչ, եւ Արմեն Սուքյասյանը Vivaro ընկերության մարքեթինգի գծով տնօրենը։ Բարև ձեզ։
Անունը արդեն կարծում թե պատմում է, որ այն պիտի լինի կինո կատագերգություն, հա, ֆիլմը 18+ դե դժա դժվար թե լինի ինչ որ այդպես ռոմանտիկ տվայտանքներ եւ այլն։ Ինչ է ֆիլմն իրենից ներկայացնում, հա, 1-2 բառ ֆիլմից, հետո նոր անցնենք համերգին։ Շատ լավ, մի փոքր ներկայացնեմ Persona Grata գրուպի ճյուղերից մեկը, դա Personage Film արտադրող ընկերությունն է։ Մենք սա մեր արդեն երկրորդ ֆիլմն է, որ նկարում ենք։ 18+ դետեժան ինքը մի փոքր համարձակ կինոկատակերգություն եղավ մեր հայկական ֆիլմ արտադրության շուկայում։ Համարձակ էր նրանում, որ առաջինը անվան ընտրությունն է շատ համարձակ, 18+ ինքը հենց անունը շատ համարձակ էր, բոլորի մոտ մի քիչ ասոցիացիաները դեպի ուրիշ կողմ գնաց։ Դետեժան մի քիչ ավելի համարձակ է մեր դեպքում, քան 18+ համարձակությունը։ Բայց իրականում ինքը ունի իր պատմությունը 18+-ը։ Պատմությունը պայմանավորված է նրանում, որ ֆիլմի գլխավոր դերասանուհու 18-ը հենց լրանում է այդ օրը եւ իր կյանքում տենց շրջադարձային փոփոխություններ են տեղի ունենում, դրա համար ինքը հենց ֆիլմը անվանեց 18+, իրականում ինքը նախատեսված է 16+ տարիքային խմբի համար, թեև մեր հանդիսատեսը ասում է, որ այն ավելի շատ 14+ է։ Այսինքն դա ուղղակի PR բաներ, քայլ է։ Այո, սա էրոտիկա է, սա հանգրանք պարունեջել էրոտիկա չէ։ Բայց ի՞նչ է քարտերը բացվում, բա եղավ։ Դե արդեն բավականին մոտ երևի մի շաբաթվա ընթացքում մենք ունեցան 90% ֆիդբեք, դրական ֆիդբեք երիտասարդների կողմից ու հանդիսատեսի։ Այնպես որ հանգիստ, բոլորին խորհուրդ ենք տալիս դիտել ու մեզ համար շատ կարևոր կլինի իրանց տպավորությունները, եթե կկիսվեն, մեզ համար նաև հետաքրիր է, թե ինչ։ Եվ որտեղ եւ ինչպես իսկեն կարող են տպավորությունները։ Տպավորությունների մասին կարող ենք իսկել Facebook սոցիալական ցանցում, մենք ունենք Personage Edge եւ ունենք 18+ DTJ, այնպես որ այնտեղ կարող են գրել ֆիդբեք։ Եթե չեմ սխալվում, սեպտեմբերի տպավորությունները։ Եթե չեմ սխալվում, սեպտեմբերի 30-ից ֆիլմն արդեն կինոթատրոններում դիտում են, հա, եւ մինչեւ երբ է սա տևելու։ Կարծում եմ դեռ մոտակա մի քանի ամիսը կինոթատրոներում դեռ կլինի։ Միանալը։ Հաստատ դեռ չեն հասցրել, կարող են արագ լրացնել։ Համացանցում չկա։ Չէ, համացանցում դեռ վաղ է լինելու համար։ Նաև մենք այստեղ դերասանների ընտրությունը մեր մոտ շատ հետաքրքիր անցավ։ Մենք փորձեցինք հնարավորություն տանք սկսնակ դերասաներին, խոսքս Թատերական ինստիտուտի ուսանողների մասին է, որ տվեցինք այդ տրամպլինը իրանց համար, ստեղծի հարթակ, որ ունենան իրանց առանձին հայրերը ֆիլմ արտադրության ոլորտում։ Նաև մենք հրավիրեցինք այն դերասաներին, ովքեր բաղուց դեռ մեծ էկրաններին չեն եղել, հին հայտեր, հա, անուններ մեկեր։ Ահա, իհարկե, օրինակ մենք ունենք Այլանդա Կաբոն, ֆիլմի պերսոնաժներից մեկը, որը մարմնավորում է Այլանդա Կաբոին։ Նիկոն, ինչպես է Նիկոյի անունը, դուք իմանաք, գյումրեցի։ Նիկոն։ Արտյոմ Կարապետյանի մասն է խոսքը։ Չէ, Արտյոմ Կարապետյանը մեր էլի գլխավոր հերոսներից է, Արմենը Մարկարյան, Վիկտորիա։ Նիկոսով կան նաև հայտի դեմքեր եւ կան անհայտ դեպքեր։ Միքսել ենք հայտի եւ անհայտը եւ հետաքրքիր ինչ որ sense մի հատ դերասանի։ Հետաքրքիր է թե 18+ միքսի բանը արդյունքում, այո։ Շատ լավ։ Եթե գանք արդեն համերգային ծրագրին, հա, ինչու որոշեցիք այս կերպ խոսել ֆիլմի մասին, որովհետև եթե չեմ սխալվում, Հայաստանում երբ թե նման բան չի արվել, հա, համերգային ծրագրերով պատմել ֆիլմի մասին։ Ինչ է սա։ Դա ինչ է։ Ես ուրեմն PR ինչ որ քայլ է էլի, թե ինչ։ Համ երաշտական մասը ես ներկայացնեմ այս process-ի, համերգային ծրագիր ու անվճար համերգներ Հայաստանի բուհերում, տենց դերևս վաղուց իմ մտքում կար ու ես ուզում էի դա օգտագործել, չգիտեմ։ Շատ լավ, իսկ ինչ համերգներ։ Իմ համերգներն է, Սերգեյ ջան։ Ռեփ համերգներա, որը որ հետո պրոդյուսերի հետ, ֆիլմի պրոդյուսերի հետ, Տիգրանի հետ մենք քննարկեցինք, Տիգրանը ասաց, կարող է այս թեմայով այդ օգտագործենք այդ արշավի համար, որոշեցինք, որ հաստատ արժի, որովհետեւ թեմ երաշտական ժանրը, թե ֆիլմը, թե մենք ընդհանրապես համարձակություն ենք պրոպագանդում, ամենայն դեպս այս մոդելով սկսեցինք իրար հետ աշխատել ու հիփ-հոփը համադրած համարձակ ֆիլմի համարձակ թիմի հետ որոշեցինք մի գեղեցիկ սկրեփը ինչ լեզվով է կարդ։ Ճապոներ են հիմնականում։ Ճապոներ, հիմնական ճապոներ, ճապոներ, բայց սովորում եմ նաև հայերեն։ Մանավանդ բուհերում բոլորը դες հասկանալի է։ Եվ որոշեցինք, որ անպայման անենք ու առաջի արդեն
պարզա, թե որտեղ սկզբից կգնանք, Սլավոնական համալսարան, հետո մանկավարժական ու սպասում ենք նաև կոմենտների և արձագանքների տարբեր բուհերից, որ ըստ դրա կողմնորոշվենք, թե հաջորդը ինչ անենք։ Իսկ ո՞նց է լինելու, սկզբից համերգ, հետո ֆիլմ, հա՞։ Չէ, ֆիլմ չի լինելու, ինքը իրականում համերգային մասը հիմնականում իմ ելույթներն է ու նաև ֆիլմի մասին ինչ որ խոսքեր ուղղակի որ տեղեկացնենք որ սենց ֆիլմի դիտում առանձին հետաքրքիր պիար բան է քայլ համ դա ինձ թվում է երիտասարդությանը հետաքրքիր է հիփ-հոփ ժանրը ռեփ ժանրը կան լսեն համ էլ ֆիլմը երիտասարդության մասին է երիտասարդականը նաև դա էլ իրար է տատացած մեր եթե թվում է խաչակնկվի Վիպարո ընկերությունը ինչպես հասկացա հովանավոր է այս ամենի ինչպես ստացա կարա այսպես ասեմ ոչ միայն նաև ինչ նաև ինչն է ես պատմում նախ երևի ֆիլմի տպավորություններից հսա սկսեմ նախ ֆիլմը դեռ երբ որ մենք պետքա որոշենք հովանավոր կանգնենք թե չէ բնականաբար ծանոթացանք սցենարին դերասանական կազմին թե ոնց է իրականացվելու ֆիլմի գովազդային արշավը ամեն ինչ շատ ռիսկային էր, որովհետև վերցնել ենթադրենք Արսենին, խուճուճ, բոլորիս կողմից սիրված ու դնել երկրորդական դեր կամ աննային դնել երկրորդական դեր, ոչ հայտնի դերասաններին առաջի պլան, ռիսկային էր։ Ֆիլմի անունը 18+ շատ ռիսկային էր, այսինքն ու նույնը համերգները անել մի հատ գովազդային արշավ, որը դուրս է ստանդարտներից, շատ հետաքրքիր էր ու մենք համաձայնվեցինք։ Ու անկեղծ, որ սաղ սենարային ընթացքին ես ծանոթ էի, չէի սպասում, որ ֆիլմի իրոք այսքան հաջողված ու այսքան լավը կլինի։ Քանի ինչ ժամանակ է գնում ֆիլմը արդեն։ Սեպտեմբերի 30-ից գնում են։ Մոտ 10 օր, հա, 10 օր արդեն։ 10 օր գնում եմ, 10 օր դուք ունեք նորմալ դալիշներ։ Մոտ 5 օր հետո եմ ես գնացել նայել ֆիլմը ու շատ սկեպտիկ էի, չէի հավատում, որ հնարավոր է։ Ես կինոդարլիճում նստած լիաթոք ծիծաղեմ ու իրոք ինքնուրույնները չէի հավատում, որ Հայաստանում հնարավոր է որակով հումորային ֆիլմ ստանալ, որովհետև ինչ եղել էր, հիմնականում ստեղծված էր են գեգային տրամաբանությունը։ Ես առավազան երկու հումորային ֆիլմերում նկարելեմ, ես եմ ծիծաղել, ինչու՞ եք այդպես ասում։ Է, Սերգեյ։ Ես չեմ տեսել ձեր ֆիլմերը, կգնամ կնայեմ ու կծիծաղեմ։ Դա միակ բացի չէ ձեր։ Ֆիլմը իրոք հաջողված էր, այդ շատ կարևոր էր ու այս երկրորդ փուլը արդեն համերգային տարբերակը, որը էլի համ Նարեկի համերգ որպես համ որպես ֆիլմի գովազդային արշավ, էլի շատ հետաքրքիր կոնցեպտ էր ու արդեն այս պարագայում ոչ թե Vivaro ընկերությունը ֆինանսական մասով հովանավոր կանգնեց, այլ Vivaro News-ը որպես մեդիա ընկերություն կանգնեց ինֆորմացիոն հովանավոր, այսինքն ստեղ արդեն ենտուզիազմի ու հետաքրքիր բան անելու գաղափարակից դարձանք մենք, այսինքն հենց նոր խոսեցինք պրոդյուսերի Տիգրանի մասին, Տիգրանը ասեց հանդիպենք մի հատ խոսենք, sense բան ենք մտածել, ասի օքեյ, ֆիլմը կնայենք ու կորոշենք, ֆիլմը նայեցի, ասի միանշանակ անում համաձայնվեցի։ Հա, բոլորին խորհուրդ եմ տալիս ֆիլմը նայել, որովհետև իրոք համ տեքստային հումորներն են լավը, համ դերասանական խաղն եմ շատ հավանել ու թե սկսնակների, թե հին դերասանների, թե ընդհանուր կառուցվածքային միանշանակ ընկերներս խաղում են նաև Արտյոմ Կարապետյանը, շատ հայտնի Շանթի սերիալներից, Վերվարազներում Կնյազը կամ չգիտեմ Մինասը բանակում ֆիլմերից դուք ես ճանաչում եք եւ ասենք մեծ հաճույք այո եւ այդ արկիրը որ այնտեղ լրիվ ուրիշ այլ կերպարով է հանդես գալի Արտյոմը մեծ հաճույքով կդիտենք ինչու ոչ այո եւ ինչպես հասկացանք 14+ կարող եք մեկնաբանություններին Ես կմեկնաբանեմ անպայման։ Եվ գիտեք, որ ես անկեղծ եմ ասում, եթե դուրս չգա, պետք է ասեմ դուրս չգա, բայց կասկածում եմ, որ դուրս չգա։ Իսկ համերգներին, որոնք որ դեռ սպասվում են, հա, պիտի կայանան, ովքեր կարող են մասնակցել։ Միայն բուհի ուսանողները, թե այլ բուհերից էլ կարող են գալ, գուցե ես ավարտել եմ, բայց շատ ծիրով կուզեի գալ լսել, կարող են թե ոչ։ Մենք այդ դրա մասին հենց այդ վերջի ասացի մասին չենք մտածել իրականում, եթե ուսանողական տոմսը դեռ պահպանվելա, հավանաբար Գիտեք, ես չեմ կարծում, եթե ուսանողական տոմսը չի պահպանվել, եթե մարդ ուզենա նայպես, հո, այնտեղ ծոցները կանգնած են, չէ, չէ, ուղղակի ասենք սովետ չի, էլի։ Չէ, սովետ չի, այլ ուղղակի մենք փորձում ենք ամենայն դեպս այնպես անել, որ գոնե օրինակ մեր առաջի համերգը լինելու է Սլավոնական համալսարանում,
հետո օրինակ վաղը բացօթյա համերգ է, այսինքն հա տարբերություն չի, բացօթյա տարբերակով ենթադրում որ ցանկացածը կարող է, ուրեմն ընդհանրապես հա իհարկե այդպես է, բայց համենայն դեպս մենք նախընտրում ենք այս ձևը, որ օրինակ եթե մենք պետք է գնանք 2-3 օրից մանկավարժականում համերգ տանք, մանկավարժականի ուսանողը չգա սլավոնական, որ ինքը իր բուհում լինի, այսինքն մենք մաքսիմում կարողանանք շատ լսարանի արժեվ ելույթ ունենալ։ Եթե մանկավարժական ուսանող գա սլավոնական, դա իվաչ։ Չէ։ Մանկավարժական ես կգա։ Այո, իվաչ։ Ուսանողների փոխանակում։ Իսկ ինչպես է այս պայմանավորվածությունը տեղի ունենում, դուք առաջարկում եք, թե արձագանքից ելնելով, ուսանողների ցանկությունից ելնելով բուհն է ձեզ հրավիրում։ Հիմնականում իհարկե նախնական առաջարկները մեր կողմից ա եղել բուհերին, բայց իհարկե մենք նաև ուսանողների արձագանքներից էլ են կողնորոշվելու արդեն, որտեղ կարելի է, որովհետև փորձը ցույց է տալիս համենայն դեպս այս թեմաներում, որ արձագանքներից լիքը բան է կախվում։ Իսկ թոմա դուք սլավոնականն եք ավարտել։ Չէ, ես ժողն եմ ավարտել։ Ժողն եք, ժողը գնացեք։ Ժող գնանք։ Հետո քայլերի հետ գնացեք։ Միայն ռեփ է լինելու ձեր։ Ես ռեփեր այս մարդը ինչ անի։ Իսկ կոնսերվատորիա գնալու մտքեր կան, թե։ Չէ, պեչիկ, մնա կոնսերվատորիան ռեփ կարդանան։ Ինչու՞։ Չէ, իհարկե չէ, իրականում ես ձեզ ասեմ, իհարկե կարող է ավելի ավակ սերնդի համար ինչ-որ մի քիչ խորթ հնչի, բայց այսօր կոնսերվատորիայում երիտասարդության զգալի զանգված հենց լսում եմ իմ նախընտրած, իմ ընտրած երաժշտական ոճը։ Հա։ Ֆիլմը ինչպես նաև թատերականում ես ձեզ ասեմ ավելի։ Դա թատերականում է, լա, այո։ Խնդրեմ իմի սաունդթրեքը, սաունդթրեքից իհարկե կխնդրեմ նարեկը մի փոքր կպատմի, սաունդթրեքն էլ մեծ արձագանք ունեցավ, կոչվում էր 18+ դետժը, երիտասարդների կողմից բավականին սիրվեց ու մի քիչ ինքը մեմային տարբերակով սկսեց աշխատել։ Ափսոս ենք լսել, ախեր, խոսում ենք որ ինչ։ Տարբեր երիտասարդներ սկսեցին երկը ադապտացնել թե քաղաքական ուղղվածության, թե ոչ քաղաքական ֆիլմային եւ այլն։ Ու նարեկին քնքրեմ մի փոքր ֆիլմի պատմություն։ Երբ որ ես արդեն որոշեցինք ինչ առաջարկը եղավ ֆիլմի անունը, հասկացա ֆիլմի մասին, այնտեղ երկը, երաժշտությունը բառերը ընդհանուր ամեն ինչը ես եմ գրում իմ գործերը։ Ուհ։ Ու դից արեցինք, զայնագրվեցի, ցույց տվեցի, միասին հասկացանք ինչն է ավել, ինչն է պակաս երաժշտության մեջ ու վերջնական տեսք ունեցավ երկը, ու որի հիման վրա արդեն նկարահանեցինք տեսողակ, որը որ գծվեց ֆիլմի գովազդային արշավի։ Իսկ տրեյլեր բան կա, չէ՞։ Կա ինչ որ բան, որը ամեն դեպքում իհարկե մենք խոսում ենք արդյունքը ինչպես հասկանում ենք շատ լավն է եղել, բայց կա մի բան, որ այնքան էլ չի գոհացել Հովանավորին եւ մի փոքր այլ երբ կուզեի կանել, որպիսի լիներ։ Սկզբում երևի թե հա հենց այդ ֆիլմի սպասումների մասին էր խոսքը, այսինքն ֆիլմի պոստերները, ֆիլմի սկզբնական թիզերային ընթացքը չէր հուշում ֆիլմի այդքան լավ լինելու, այդքան հումորային լինելու մասին։ Բայց հիմա վստահ եմ ու բոլորին խորհուրդ եմ տալիս իրոք գնալ ֆիլմը նայել, որովհետև հենց նոր խոսեցինք տրեյլերների մասին, տրեյլերներում էլ չի արտացոլվում ֆիլմի ամբողջ այդ հումորային կոնցեպտը, հումորային քաշը, ու էլ եմ ասում, այտենց հայկական հումորային ֆիլմերին ես ընդհանրապես վերաբերվում եմ այտենց սպասողական, որ ավելի լավ լինի, ավելի լավ լինի, ավելի լավ լինի։ Էս արդեն նոր մակարդակ էր, որովհետև ասում եմ, համ տեքստային հումորն է շատ լավը, համ գեգային հումորը, այսինքն գեգերն էլ էին լավ ստացվում։ Մենք կհամոզվենք տեքստայինն էլ։ Այսօր կամ վաղը Սերգեյը կգնա կհամոզվի։ Ռեժիսորը Բեյան Հայկն է, չէ՞։ Ռեժիսորը Հայկ Բեյանն է, որը նույնպես մեզ մոտ նկարել է բանակում սերիալը, իր մեզ շատ ծանոթ անձնավորություն, որի շնորհավորում ենք։
եւ հիանալի մարդ։ Լավ, այսպեսի մի բան էլի դա պրոդյուսերն է էլի վերաբերվում էլի, որովհետեւ դրան իրենք հաստատ համաձայն կլինեն։ Մարզերում կամ մեր երկրորդ քաղաքներում, որոնք որ այդքան անտեսված են մշակութային առումով, երբևիցե ցույց կտրվի ֆիլմը։ Ամենայն դեպքում մենք պատրաստ ենք թե Գյումրիի հարցում, թե Վանաձորի հարցում աջակցել։ Պատրաստ շատ քիչ, եթե կարծում եք, նախարարությունը զանգելու ասում դեկեք, այտեն շի։ Ես այդ ավելի շատ իմ արտադրողներին էի ասում, որ մենք պատրաստ ենք, եթե ինչ կարծում եմ կլինի, քանի որ մեր նախորդ ֆիլմը նույնպես ցույց տվեց։ Կարծում եմ, չէ, խոստվեք, որ կլինի, որտեվ այդ մարտիկ իրեն ուզում նայ։ Հա, ես հասկացել եմ, որովհետև անընդհատ մենք անընդհատ համատեղ ենք, այո, եւ անպայման տանել համ Վանաձոր, համ Գյումրի, համ որևէ այլ քաղաք։ Շատ լավ։ Մարտիկ ուրախանալու կարիք ունեն իսկապես, որովհետև կյանքը այնքան գաղջ է մեր մարզերում, այնքան տհաճ։ Հասկանում եք, այնքան օրինակ եւ անհեռանկար, որ յուրաքանչյուր մարդու ժպիտը մեզ համար իհարկե պետք է լինի։ Ել չեմ ասում, որ այնտեղ էլ հաստատ կգնահատեն ձեր ստեղծագործությունը, որովհետև երիտասարդները ամենուր ամենուր գրեթե ամենուր նամակներ են ստանում, հատկապես Գյումրին է շատ ակտիվ այդ հարցում, որ սպասում են, երբ պիտի ֆիլմը լինի։ Արձում կարապետ, հա, ունի իր բաները։ Արձում, հա, բա, տեքստերի չանգին մենձած տղա է, բա, քեզ չաշենք, բա։ Դե ինչ, շնորհակալություն ձեզ, հաջողություն ենք մաղթում այս եւ համերգներին է դավերաբերվում եւ ֆիլմին եւ շրջագայություններին, թե համերգներ թե ֆիլմով։ Իսկ ես հիշեցնեմ սիրելի հերոստադիտող, որ 18+ դե տժա ֆիլմը սեպտեմբերի 30-ից Երևանի բոլոր կինոթատրոններում կարող եք դիտել, կարող եք արդեն հուսանք որ շուտով դիտել նաև մարզերում, այնպես որ գնացեք, տժացեք, մի մոռացեք նաև որ հայտի համերգը կարող են դիտել բոլոր ուսանողները մեր Հայաստան Երևանի բուհերում, նայած թե որտեղ եւ այլն, սա պարզ կլինի, շրջագայություններ եւս կարծում եմ կսպասվի, եթե։ Այո, մենք իհարկե կախված է բանից, մեկնաբանություններից ու արձագանքից, բայց այնպես որ արձագանք եք սիրելի հերոստատիտող երիտասարդներ եւ ոչ միայն երիտասարդներ, որպիսի ձեզ մոտ եւս այս համերգը կայանա, ինչպես նաեւ ֆիլմի դիտումը, պահանջեք ձեր իրավունքը լինելու մասնակիցը։ Իսկ մեզ մոտ գողանձ է։ Այո, որ չի տամանանք վերադառնանք եւ էլի կզրուցենք տեսյո։ Եվս բեգական միշտ ենք մեր սիրելի գործընկերոջը։ Մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ կարող եք կատարել բոլոր օրգան համակարգերի համակարգչային ստուգում, 4 տեսոնոգրաֆիա, սրտի էխոկարդիոգրամա, վահանաձև գեղձի եւ ճիճվակրության հետազոտություն եւ այս ամենն իհարկե զղջված կներով։ Դելտա Կլինիկը կոնկրետս պահպանել է վերականգնել առողջությունը։ Ընդհանրապես պետք է զանգել 500-560 եւ ստանալ որակյալ բուժում։ Իսկ եթե նայժմ կշարունակի օրվա դեղատոմ Համայեղ օգտակար, բայց ոչ դիետիկ խոսքը կարակի մասին է, այսօր մենք քննության ենք առել հենց կարակը, բոլոր իր օգտակար ու նաև վտանգավոր կողմերով։ Մանրամասները Մարիամ Վահանյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Վահանյան։ Մարիամ, ուտել կարակ։ Իհարկե, միանշանակ։ Ինչքան։ Օրվա չափաբաժինը 20 գրամ է, որովհետև այն առողջ արար է շատ, ունեք ընդհանական ցակում, իհարկե կալորիականությունը շատ բարձր է, 100 գրամի մեջ մոտավորապես 717 կալորիա, պետք է զգուշանալ ընդհանրապես այն մարդկանց, որոնք գիրանալու ճարպակալման հակում ունեն, և իհարկե կարելի է չափի մեջ օգտագործել, եթե իրենք կարողանան իրենց օրվա մեջ կատարել ֆիզկուլտուրա, ակտիվ շարժումներ, ապա ինչու՞ չէ, օգտակար է։ Տապակել կարելի է կարակը, հաճախ ուտեսներ պատրաստել։ Իհարկե, տապակելուց այնտեղ ինչ է առաջանում, նախ իր ամբողջ բաղադրությունն է փոխում, վիտամինները վերանում, որովհետև այնտեղ կա վիտամին K, որը նպաստում է, որ մեր մաշկը էլաստիկ լինի, առանձգական լինի, եւ իհարկե նաեւ ամենակարևորը նպաստում է արյան մակարդելությանը։ Եթե այդ վիտամին K-ն մեր օրգանիզմում քիչ լինի, ապա քերվածքից հետո մենք ուղղակի արյունահոսություն կառաջանա եւ արյունը չի կանգնի ընդհանրապես եւ մարդը կմահանա։ Բայց այս վիտամին K-ն շատ կարևոր, որը ամենտեղ չի, որ կա, եւ մեր այս կարակի մեջ կա, եւ բացի այդ կա նաեւ վիտամին A, որը շատ պրովիտամին A-ն ուտելուց հետո սինթեզվում է, դառնում է մեր օրգանիզմում վիտամին A, որը շատ առողջարար է եւ մաշկի էլաստիկության համար եւ աչքերի տեսողության համար։ Հաճախ նույնիսկ այն մարդկանց, որոնց աչքի տեսողությունը
հնարավորությունը վատ է կամ մեծահասակների, ասում են անպայման մի թեյի գտալ կամ կարակ առավոտյան շուտ կուլտուր, նոր հետո անցի սննդին, որպեսզի ինքը իր այդ վիտամին Ան լավ մարսվի օրգանիզմի կողմից։ Իհարկե կա նաև խոլեստերինի մեծ քանակություն, որ յուրաքանչյուրը պետք է զգուշանան, որովհետև եթե կա այնտեղ սիրտանոթային համակարգի խնդիր, եթե կա արյան ճնշման խնդիր, ապա այս խոլեստերինը անցնելով մեր օրգանիզմում այն նպաստում է, որ նստի արյանանոթների պատերին, բոլորը գիտեն դա, նստելուց հետո դառնում է հետո աթերոսկլերոզ, այնուհետև բացի այդ արյանանոթները նորմալ չեն աշխատում, ախտահարվում է արյանանոթները, իսկ մենք գիտենք ախտահարվելուց հետո շատ լուրջ խնդիրներ կարող է առաջանալ, դրա համար սա այն սնունն է, որ պետք է զգուշ լինել, բայց իհարկե շատ հաճելի է, շատ համեղ է, մենք ինչպես էր նախկինում, երբ փոքր ժամանակ մեր մայրիկները դպրոց գնալուց առաջ դնում էին թեյ, հաց պանիր, որ եւ անպայման կարակ, եւ կարակը որևից է մի տեսակ ջեմի, վարենու եւ այլ եւ այլի հետ։ Այդ կարելի է հաց եւ կարակ, համադրելի մթերքներ են դրանք։ Իհարկե շատ համադրելի է, օրինակ հացի մեջ կա B5, որը չափից ավելի առողջարար է, կարակի մեջ նույնպես կա, եւ այն եւ նյարդային համակարգն է հանգստացնում, եւ հագեցվածություն, եթե կարակի վրա մանավանդ որ գցում ենք մի քիչ ջեմ, իսկ այդ քաղցրը գնում է մեր ուղեղ եւ սնունդ մեր օրգանիզմի համար, ուղեղի բջիջների համար, եւ նաեւ սերոտոնին հորմոնի առաջացում, գիտեք ինչքան բավարարված է մարդ զգում, այնպես որ իհարկե առողջարար է, բայց ամեն ինչ պետք է լինի չափից ավելի չափի մեջ, ամեն ինչ պետք է լինի զգուշությամբ, եւ եթե ուտում ենք, անպայման ծախսենք էներգիա, եւ եթե ուտում ենք, կամ պետք է քայլենք, գնանք աշխատանքի քայլերով, կամ դասի աշխատանք, դասի գնալ, կամ ուղղակի քայլելուց հետո ֆիզկուլտուրա անել այս ամբողջը մարսելու համար։ Շնորհակալություն։ Դե ինչ, խանութ գնալիս մի մոռացեք գնել նաև կարակ, բայց մի մոռացեք նայել մակնշումը եւ իհարկե պահպանման ժամկետը, ու իհարկե մի մոռացեք չափի զգացողության մասին։ Մենք նոր դեղատոմսերով դեռ անպայման կմիանանք։ Հազար ենք ասել, առողջ եղեք։ Vanity Fair պարբերականը հրապարակել է մոլորակի 100 ամենաազդեցիկ մարդկանց վարկանշային ցուցակը։ Ես ինձ թվում է, որ մեջները հաստատ կա ներեցեք Կարտաշյան սովոր Վլադիմիր Պուտինը։ Ոչ, չկա, Սերգեյ, որում գործարարների եւ քաղաքական գործիչների հետ միասին հայտնվել են նաեւ մշակույթի ու շոու-բիզնեսի ներկայացուցիչները, եւ այդպիսով 21-րդ դարի ամենաազդեցիկ մարդկանց առաջին 3 տեղերում են Ջեֆ Բեզոսը, Amazon-ի հիմնադիրը Մարկ Ցուկերբերգը, Facebook-ի հիմնադիրը եւ Էվան Շպիգելը, Snapchat-ի հիմնադիրը։ Ինչպես տեսնում եք, քաղաքական գործիչներ այնտեղ չկան։ Ուղղակի իսկ այժմ ծանոթանանք բոլոր ժամանակներում հայտնի ու վառ անուններից մեկի կյանքի մանրամասներին։ Ֆենոմեն Էջի այսօրվա հերոսը Ջոն Լենոնն է։ Ի միջալոց աշխարի բոլոր բիթլամանները 3 հոկտեմբերի 9-ին նշում էին Ջոն Լենոնի ծննդյան օրը։ Այդ արդյունքը ձեզ շնորհավորում ենք բոլորին, իսկ հիմա նայենք Ֆենոմեն Էջը։ Նա ծնվեց, աշխարհը ցնցվում էր երկրորդ համաշխարհայինի արհավիրքներից։ Տարիներ հետո նա ինքը պիտի ցնցեր աշխարհը իր խաղաղության երգերով եւ իր հիմնադրած The Beatles խմբով, որը երաժշտության պատմության մեջ ամենահաջողակը պիտի դառնար։ Հետո պիտի սիրեր մի արտասովոր կնոջ եւ դատապարտվեր իր սիրո համար, հեռանալով կնոջից եւ սիրելի խմբից։ Աշխարհը նրան սիրեց նաեւ խմբից դուրս որպես անհատ երգիչ, բայց չափից շատ սերը խլեց նրա կյանքը, երբ նա դեռ նոր էր բոլորել 40-ը։ Երգիչ, հեղինակ, երաժիշտ, խենթ կամ պարզապես Beatle Ջոն Լենոն։
Ջոն Ուինսթոն Լենոնը ծնվեց Անգլիայի Լիվերպուլ քաղաքում 1940 թվականի հոկտեմբերի 9-ին, երբ երկրորդ համաշխարհային էր ընթանում, եւ ամբողջ Անգլիան գերմանական օթային ուժերի վերահսկողության տակ էր։ Ջոնի մանկությունն անցավ կրկնակի պատերազմի մեջ, երբ նա 4 տարեկան էր, ծնողները բաժանվեցին, եւ նրանցից ոչ մեկը իր պարտքը չհամարեց որդու մասին հոգտանել։ Տղային իր հարազատ որդու նման սիրեց, պահեց եւ մեծացրեց մորաքույրը՝ Միմին։ Լենոնի հայրը ծովագնաց առևտրական էր, ով մինչև վերջ էլ թե ֆիզիկապես և թե հոգեպես բացակայեց որդու կյանքից, իսկ մայրը Ջուլիան անկանոն կյանքով ապրող երաժիշտ էր։ Նա հետո նորից ամուսնացավ և երկու երեխա ունեցավ, բայց մայրական վնասը նրան Ջոնի հետ շատ ամուր էր կապում։ Ջուլիան երբեմն այցելում էր Ջոնին և Միմին, և որքան էլ որ Ջոնը մորից վիրավորված էր իրեն լքելու համար, միևնույն է նրանց միջև հոգևոր խորը կապը անբացատրելի ուժեղ էր։ Հատկապես երբ բանը հասավ երաժշտությանը, հենց մայրն էլ Ջոնին սովորեցրեց դաշնամուր և կիթառ նվագել։ Մոր հետ Ջոնը բացահայտեց, որ իր ապագան երաժշտությունն է, բայց ցավոք մոր հետ իր հետագա հաջողությունները կիսել չկարողացավ։ 1958 թվականի հուլիսին մի պաշտոնաթող ոստիկան մեքենայով վրա երթի ենթարկեց նրան, նա տեղում մահացավ։ Դա Ջոնի համար ամենամեծ կորուստը եղավ և կյանքի ամենա ցավոտ շրջանը։ Երբ ես 5 տարեկան էի, մայրս միշտ ասում էր, որ երջանկությունն է կյանքի իմաստը։ Երբ ես գնացի դպրոց, ինձ հարցրին, թե ինչ եմ ուզում դառնալ, երբ մեծանամ։ Ես գրեցի երջանիկ։ Ուսուցիչն ասաց, որ ես սխալ եմ հասկացել հարցը, իսկ ես ասացի, այդ դուք չեք հասկանում կյանքը։ Ջոնը փոքրուց ավազակ էր և հաճույք էր ստանում փորձանքի մեջ ընկնելուց, անվերջ խնդիրների ու վիճաբանությունների մեջ էր, դպրոցում էլ լավ չէր սովորում, չար էր, բայց տաղանդավոր, նա սիրում էր նկարել տարբեր չափազանցված և խեղված կերպարներ, սիրում էր քանթրի երաժշտությունը և պաշտում էր Էլվիսին, իսկ դպրոցի դասղեկն ասում էր, որ նա ավելի լավ է արվեստի դպրոց գնա։ Ես այն տղան էի, ում մասին մյուս բոլորի ծնողները, այդ թվում Փոլ Մքարտնիի հայրը, ասում էին հեռու մնա նրանից։ Ծնողները բնազդաբար հասկանում էին, որ ես խառնակիչ եմ և կազդեմ իրենց երեխաների վրա, և հենց այդպես էլ լինում էր։ Ես փորձում էի բոլորին կտրել իրենց ընտանիքներից, որովհետև ինքս էլ կարգին ընտանիք չէի տեսել։ Այդ ժամանակ ռոքնռոլով աշխարհը գրաված Էլվիս Պրեսլին ներշնչեց 16-ամյա Լենոնին ստեղծել իր սեփական խումբը և անվանել այն The Quarrymen, իրենց Quarry Bank դպրոցի անունով։ 1957 թվականի հուլիսի 6-ին Լենոնը հանդիպեց Փոլ Մքարտնիին եկեղեցական տոնի ժամանակ և նրան հրավիրեց իր խումբ։ Եվս երկու տղաների հետ նրանք սկսեցին պարապել, անվերջ փորձեր դպրոցում, համերգներ ու երկրպագուհիներ։ Լենոնի խենթությունը վարակիչ էր և շատ շուտով այս խենթերը միասին պիտի ստեղծեին երաժշտության պատմության մեջ ամենահաջողակ խումբը։ Մեկ տարի հետո Փոլը Լենոնին ներկայացրեց գիթարահար Ջորջ Հարիսոնին, իսկ Հարիսոնն էլ իր հետ խումբ բերեց իր քոլեջի ընկեր Սթյուարտ Սատքլիֆին։ Լիարժեք խումբ ունենալու համար պակասում էր միայն հարվածային գործիքներ նվագողը։ 1960 թվականին գտնվեց և նա, Փիթ Բեսթը։ Նրանց առաջին ձայնագրությունը թողարկվեց 1958 թվականին և խումբը վերանվանվեց The Beatles։ Կարճատև գովազդից հետո մենք շարունակ ենք խոսել 20-րդ դարի լեգենդերից մեկի մասին, Ջոն Լենոնի մասին, այո։ ,1961 թվականին Լիվերպուլի Cavern ակումբում խմբի հերթական համերգի ժամանակ Beatles-ին բացահայտեց Brian Epstein-ը։ Նրա միջնորդությամբ խումբը պայմանագիր կնքեց Amy ձայնագրման ստուդիայի հետ։ 1962 թվականի հոկտեմբերին արդեն խմբի նոր անդամ Ringo Starr-ի և նոր պրոդյուսեր George Martin-ի հետ խումբը թողարկեց առաջին սինգլը Love Me Do։ Բրիտանական հիթ շքերթներում այն գրավեց 17-րդ տեղը։ Առաջին սինգլին հաջորդեց երկրորդը Please Please Me, որի հեղինակը Lennon-ն էր։ Այս երգը բրիտանական հիթ շքերթներում գրավեց առաջին հորիզոնականները, իսկ հաջորդ երկու մեգահիթերը She Loves You և I Want to Hold Your Hand Beatles-ին դարձրին Բրիտանիայի ամենասիրված ու ճանաչված խումբը։ Ջոն Լենոն, Փոլ Մքարտնի, Ջորջ Հարիսոն և Ռինգո Սթար խումբն այս կազմով սկսեց երաժշտության պատմության մեջ նոր էջ կերտել և անժամանակ ամրագրել իրենց մյուս անվանումը՝ Լիվերպուլյան քարյակ։ Love me do. Yeah, love me do.
Լենոնը սիրահարված էր Սինտիա Փաուելին, ում հետ սովորում էր Լիվերպուլի արվեստի դպրոցում։ Մի քանի տարի ընկերություն անելուց հետո Սինտիան հղիացավ եւ Լենոնը հայտարարեց. Ուրիշ տարբերակ չկա, Սին, մենք պետք է ամուսնանանք։ 1962 թվականի օգոստոսին նրանք ամուսնացան։ Շուտով ծնվեց նրանց որդին, ում Լենոնը անվանեց Ջուլիան, իր մոր պատվին, բայց որդու համար նա այդպես էլ չկարողացավ կարգին հայր լինել։ Դա Բիթլզի ամենաբուրըն հաջողությունների շրջանն էր։ Լենոնն անգամ չէր հասցնում տեսնել, թե ինչպես էր որդին մեծանում, իսկ Սինդիայի համբերության բաժակը կաթիլ առ կաթիլ լցվում էր։ Ի վերջո 6 տարվա ամուսնությունից հետո նրանք բաժանվեցին։ Դա 1968 թվականն էր։ Հենց հաջորդ տարի 1969 թվականին մարտի 20-ին Լենոնը ամուսնացավ ճապոնացի ավանգարդ արտիստուհի Յոկո Օնոյի հետ։ Այս կինը թե Լենոնի և թե ամբողջ խմբի կյանքում ճակատագրական դարձավ։ թվականին Beatles-ը դարձավ առաջին բրիտանական խումբը, որը գրավեց ամբողջ Ամերիկան և հայտնվեց ամենահայտնի The Ed Sullivan հեռուստատեսային շոույում։ Բիթլամանյան կարծես միանգամից բրիտանական արշավանք սկսեց ամերիկյան հայտնի ռոք խմբերի դեմ, որոնք այդ ընթացքում իշխում էին երաժշտության աշխարհում, նրանց թվում Rolling Stones և The Kings։ Իրենց ինքնատիպ ձեռագիրը հստակ դրոշմելով ամերիկյան երաժշտական մշակույթի մեջ, Beatles-ները 1964 թվականին վերադարձան Բրիտանիա, նկարահանելու իրենց առաջին ֆիլմը A Hard Day's Night և պատրաստվելու իրենց առաջին համաշխարհային շրջագայությանը։ 1965 թվականին թողարկվեց Beatles-ների երկրորդ ֆիլմը Help։ This is the famous Beatles. Նույն տարվա օգոստոսին Beatles-ը համերգ տվեց Նյու Յորքի Shea Stadium-ում 55,600 երկրպագուների առաջ և ռեկորդ սահմանեց երաժշտության պատմության մեջ ամենաշատ հանդիսատեսով համերգ ունենալու համար։ Հետո տղաները վերադարձան Անգլիա և ձայնագրեցին իրենց բեկումնային ալբոմը Rubber Soul։ Այսպես կյանքն անցնում էր ճանապարհների և բեմերի հերթափոխի մեջ։ Քարյակի տղաները մեկ ընտանիքի պես միասին ստեղծագործում էին ու վայելում իրենց աշխատանքի արդյունքը, բայց ամեն ինչ ժամանակավոր է։ I'm a loser. Բիթլամանիայի կախարդանքը սկսեց խամրել 1966 թվականին։ Խմբի անդամների կյանքերը վտանգի ենթարկվեցին, երբ նրանց մեղադրեցին Ֆիլիպինների նախագահական ընտանիքին անարգելու մեջ։ Հետո Լենոնի ակնարկը այն մասին, որ իրենց խմբին հիմա ավելի շատ են սիրում, քան Հիսուսին, մեծ դժգոհության ալիք բարձրացրեց նրանց դեմ։ 1966 թվականի օգոստոսի 29-ին Սան Ֆրանցիսկոյի Candlestick Park-ում տված վերջին համերգից հետո Beatles խումբը լուծարվեց։ Երկարատև դադարից հետո խումբը կրկին ուշքի եկավ և գործի անցավ։ Նրանք սկսեցին ձայնագրել էկզոտիկ գործիքավորումներով յուրահատուկ հնչողությամբ երկու նոր ալբոմ՝ Strawberry Fields Forever և Sand Pepper's Lonely Hearts, որոնք շատերը համարում են երաժշտության պատմության մեջ ամենամեծ ռոքային ծրագրերը։ Խմբի վերջին ցնցող հաջողությունը եղավ 1968 թվականին Yellow Submarine ֆիլմի շնորհանդեսը և նույն տարում թողարկված նրանց կրկնակի ալբոմը The Beatles, որն ավելի հայտնի է The White Album խորագրով։ Խումբը կարծես անկում էր ապրում և միաժամանակ խմբի ներսում մեծ լարվածություն էր ստեղծում Ջոնի երկրորդ կինը Յոկո Օնոն։ Լենոնն ու Յոկոն խաղաղության քարոզման նոր ձև էին հորինել։ Մեկ շաբաթ շարունակ նրանք հոլովակների նկարահանումներն ու հարցազրույցներն անցկացնում էին անկողնում պարկած։ Յոկոին չէին սիրում ոչ միայն խմբի տղաները, այլև Beatles-ի միլիոնավոր երկրպագուներ։ Բոլորը հասկանում էին, որ այս կինը Լենոնին հեռացնում է խմբից, իսկ Ջոնը սիրում էր նրան։ Time in my life, my eyes are wide open. Ինձ հարցնում են, ինչպես կարող ես սիրել այդ կնոջը, ինչ նկատի ունեք։ Ես սիրո Աստվածուհու հետ եմ, իմ ամբողջ կյանքի իրականացումն է նա, ինչու եք այդպիսի բաներ ասում, ինչու եք ուզում քարնետել նրա վրա կամ պատժել ինձ նրան սիրելու համար։ 1969 թվականի սեպտեմբերին, երբ նոր էր թողարկվել Abbey Road ալբոմը, Լենոնը հեռացավ Beatles-ից։ Խումբը կորցրեց իր հիմնադիրներից մեկին, իսկ մեկ տարի հետո, երբ հեռացավ նաև մյուս հիմնադիր Փոլը, խումբը լուծարվեց։ Խմբից հեռանալուց հետո Լենոնը սկսեց ձայնագրել իր անհատական երգերը իր սիրելի օգնական Յոկո Օնոյի հետ։ 1970 թվականին թողարկվում է նրանց առաջին սոլո ալբոմը՝ John Lennon Plastic Ono Band,
1971-ին երկրորդը Imagine. Հենց այս ալբոմն էլ դառնում է կոմերցիոն տեսանկյունից Լենոնի ամենահաջողակ եւ նաեւ ամենաշատ քննադատված ալբոմը։ Իսկ Imagine երգը հայտնվում է Rolling Stones բարբերականի բոլոր ժամանակների լավագույն երգերի հիթ շքերթի 3-րդ հորիզոնականում։ Զարինե 1971 թվականին Լենոնն ու Յոկոն տեղափոխվում են ԱՄՆ, որտեղ նրանք հայտնվում են ընդմիշտ արտաքսման վտանգի առաջ։ Լենոնին ասում են, որ պատճառը նրա դեմ մեղադրանքն է 1968 թվականին Անգլիայում մարիխուանա օգտագործելու համար։ Իսկ երաժիշտը կարծում էր, որ իրական պատճառն այլ էր։ Նա կարծում էր, որ ԱՄՆ նախագահ Նիքսոնը իրեն չի ուզում իր երկիր թողնել, քանի որ ինքը ակտիվ հանդես էր գալիս Վիետնամի պատերազմի դեմ։ Եվ ի վերջո պարզվեց, որ Լենոնը ճիշտ էր։ 1976 թվականին, երբ Նիքսոնն արդեն նախագահ չէր, Լենոնը Միացյալ Նահանգների մշտական քաղաքացիություն ստացավ։ ԱՄՆ-ում քաղաքացիության համար պայքարելու հետ միաժամանակ Լենոնը շարունակում էր խաղաղություն քարոզել եւ ձայնագրել իր հերթական ալբոմները։ Նաեւ որպես բարեգործ օգնում էր բազմաթիվ կասկածելի մարդկանց, որոնցից մեկն անգամ հետագայում սպանություն գործեց։ Այս ամբողջ խառնաշփոթը ի վերջո հոգնեցրեց Յոկոին եւ 1973 թվականին նրանք բաժանվեցին։ Բաժանումը տևեց միայն 1 տարի։ 1974-ին նրանք կրկին միացան եւ շուտով ծնվեց Լենոնի երկրորդ որդին՝ Սին Լենոնը։ 1975 թվականին որդու ծնունդից հետո Լենոնը վերջնականապես հեռացավ երաժշտությունից, որպեսզի գոնե այս որդու համար հասցնի լավ հայր լինել, բայց ավաղ դա նրան վիճակված չէր։ ՀԱ1980 թվականին Ջոն Լենոնը թողարկեց իր վերջին ալբոմը Double Fantasy-ն։ Ալբոմի շնորհանդեսից մի քանի շաբաթ անց Լենոնն իր համար խաղաղ ու հանգիստ տուն էր գնում աշխատանքից։ Նյու Յորքում հենց իր տան դիմաց նրան մոտենում է մի մոլագար երկրպագու Մարկ Դեյվիդ Չեփմեն անունով եւ 5 անգամ կրակում նրա վրա։ 1980 թվականի դեկտեմբերի 8-ին Նյու Յորքի Ռուզเวลթ հիվանդանոցում 40-ամյա Լենոնը հեռացավ կյանքից։ Աշխարհում մինչև այսօր էլ Լենոնի եւ Բիթլզի սիրահարները չեն մոռանում նրա անժամանակ մահվան վիշտը, իսկ խելագար մարդասպանը, ով ուզում էր Լենոնի շնորհիվ պատմության մեջ մնալ, դեռ բանտում է։ Ես չեմ վախենում մահից, որովհետեւ ես դրան չեմ հավատում։ Դա նույնն է, ինչ դուրս գաս մի մեքենայից եւ նստես մյուսը։ Կյանքի խաղը խաղալիս ես փորձում եմ ամեն օր ավելի լավը խաղալ, եւ երբ ինքս ինձ հետ պայքարում եմ գիշերվա մթում, երաժշտությունն է լուսավորում իմ մտքերը։ Նա ծնվեց խելահեղ պատերազմի ժամանակներում, ապրեց խելագար աշխարհում եւ իր խենթությամբ վարակեց ամբողջ աշխարհը։ Ստեղծեց երաժշտության պատմության մեջ ամենահաջողակ, ամենահամամարտկային ռոք խումբը, որն այսօր դասականների շարքն է դասվում եւ ժամանակի մեջ չի կորցրել իր արդիականությունը։ Նա գրել է Beatles-ի 182 երգերից 72-ը, իսկ 18-ը McCartney-ի հետ միասին, դրան գումարած իր անհատական 10 ալբոմը։ Նրա սիրելի գույնը կանաչն էր, սիրելի հոգեվիճակը խաղաղությունը, սիրելի կինը Յոկո Օնոն, սիրելի որդին նա չհասցրեց որքան պետք է սիրել իր որդիներին, իսկ հանրության կողմից նրա վաստակած սերը խլեց նրա կյանքը, բայց նրա հոգին իր երկերում դեռ շարունակում է խաղաղություն տարածել աշխարհով մեկ։ Սոնա Ղուկասյան, Սնեժան Աչալյան, Առավոտը Շանթում։ Լեգենդար Beatles խմբից ողջ են մնացել դեռ Paul McCartney-ն եւ Ringo Starr-ը, նրանց մաղթեն երկար տարիներ կյանք, չնայած այն ուժ այքեզ մա։ Եվ անցնենք առաջ 3 երեկոյան Շանթ հեռուստա ընկերության եթերում մեկնարկեց X Factor նախագծի 4-րդ եթերաշրջանը։ Տարբերվող եւ նոր կանոններով եթերաշրջանի մի շար գաղտնիքներ կբացահայտենք ժյուրիի անդամ երգիչ Էրիկի օգնությամբ ողջույներիք։ Բարևելույթ։ Եվ այսպես վերջապես մեկնարկեց X Factor-ի 4-րդ եթերաշրջանը, որին շատ շատերն էին սպասում 2 տարի ընդմիջումից հետո, ինչ հայտագրման մասին 1-2 բառ, քան շատ երիտասարդներ են որոշել մասնակցել եւ որքան երկար են այդ սպասում սրան։ Մասնակիցների քանակը իսկապես ահրելի էր, որովհետեւ երկար
դաթարից հետո նրան կուտակվեցին, կարծես թե եւ որոշեցին մի անգամից գալ։ Այո, ստանդարտ ընթացում ինձ էլ եմ մի քանի անգամ փողոցում բռնել եւ հաստատել։ Շատերը երբ են սկսում, այո, բոլորը փախում։ Վերջապես սկսվում է, ահա, բրցանք։ Եվ պատկերացրեք, բազմաթիվ հայտերի միջից ընտրվել են լավագույնները, որպեսզի ներկայանան մեզ, մենք էլ այդ թվում փորձում ենք ընտրենք այդտեղից լավագույններին ու ներկայացնենք հանրությանը։ Այո։ Բայց դա էական չէ, էականը նաև որ կան բազմաթիվ հրաշալի տաղանդավոր մարդիկ, ովքեր գալիս են, ես ինքս սա ինձ համար նորություն է, որպես ժյուրի անդամ, որովհետև եղել են հրավերներ նախկինում այլ նախագծերի շուրջ, ես միշտ մտածել եմ, որ իմը չէ, պետք չէ գնալ։ X-Factor-ը մի փոքր ինձ համար նորություն էր իր ֆորմատով, եւ նոր փուլ է սկսեմ կյանքում, մի տեսակ update է եղել, ու այնքան հաճելի է լսել բազմաթիվ տաղանդավոր մարդկանց մեր երկրում, երբ նրանք գալիս են, ուղղակի շատ-շատերը գիտեն ինչի համար են գալիս, շատ-շատերը չգիտեն, մենք փորձում ենք ընտրենք այն մարդկանց, ովքեր նախագծի ընթացքում պատրաստ են անցնել այն ճանապարհը, որը պետք է անցնեն։ Այսինքն աճեն։ Աճեն եւ աշխատեն իրենց աշխատ։ Այո, մաքսիմալ կարճ ժամանակահատվածում փորձեն հանդիսատեսին գրավեն իրենց տաղանդով։ Այսինքն փորձում եք ընտրել լավագույններին եւ ձայնի առումով եւ այսպես պատրաստ աշխատելու այս առումով, որպեսզի տակ նրանց հնարավորություն ներկայանալու։ Ներկայանալու։ Այո, ես երեկվա եթերի ժամանակ նույնպես նշել եմ, որ այսօր եթերում միայն ձայնը քիչ է, պետք է երկիչը նաեւ լինի արտիստ։ Բալգարկեն էլ լավ ձեր հանրահասանք, այո։ Պետք է լինի արտիստ, դերասան, փորձի նաև իր բեմական լինելով գրավի հանդիսատեսին։ Այսօր տեսնում ենք բազմաթիվ երկիչներ, ովքեր հա կարծես թե երգում են, բայց կանգնած ստատիկ վիճակում, ինչ որ ոչ մի էմոցիա եւ էներգետիկա իրանից չի։ Այո, ժամանակներն անցել են։ Ժամանակներն անցել են, մնում են բանով, լարով միկրոֆոնի մոտ կանգնեն, ասեմ։ Դե լարով միկրոֆոնը գոնե ստիպում է կանգնել դուր, որտեվ լարով էր։ Լարով չի, բայց մեկը կանգնում են սովորություններին համաձայն։ X-Factor-ի այլ գաղտնիքներ կբացահայտենք կարճատև գովազդից հետո։ Գրացիք։ Եվս մեկ անգամ հիշեցնեմ, որ 3 մեկնարկեց X-Factor նախագծի 4-րդ եթերաշրջանը եւ մենք այսօր փորձում ենք բացահայտել, թե ինչեր է փոխվել X-Factor-ում, իսկ բացահայտում ենք ժյուրիի անդամ եւ երկիչ Էրիկի հետ։ Էրիկ ջան, եթե չեմ սխալվում, առաջի անգամ է ժյուրիում։ Այո։ Շատ բարդ ու անշնորհակալ գործ է, ասեմ։ Քեզ համար ո՞նց է։ Ես չգիտեմ, իհարկե լինում են արդեն բացասական ինչ-որ բաներ, երբ մասնակիցը իսկապես չեմ զլանել, բայց երկել չգիտի, դու փորձում ես մեղմ ձևով բացատրել, որ ավելի լավ է թողնես այդ գործը, գնաս ուրիշ բանով զբաղվես։ Ինձ ինձ օրինակ մերսու, նեղանում են, նեղանում են ու հակառակ նույնիսկ ասում են ինքը չգիտի երկել, ինչա խոսում, մի հատ եկել ասա, ես էլ չգիտեմ, բայց ժյուրի եմ, չեմ երկում հիմա։ Ոչ, երիկը երեք երկեց ու ապացուցեց, որ նա այո գիտի երկել, այո, երեք երկեց ապացուցել են, չէ։ Մի քիչ ոչ, երեք ապացուցեց, երեքն է ապացուցել։ Չգիտեմ, իսկապես լինում թե լավ կողմերը ունի, թե վատ կողմերը ունի։ Ես ամեն դեպքում շատ ուրախ եմ, որ նոր արտիստների հնարավորություն է ընձեռվում, որովհետև այն ժամանակ, երբ որ մենակ ես ինքս եմ սկսել երկել, նման պրոյեկտներ, նախագծեր չի եղել։ Շատ դժվար էր։ Գնաս քո մասին ցույց տաս, ասես, այսինքն քայլ առ քայլ, փուլ առ փուլ, այտենց ինչ որ քո մասին փորձում ես ասել, անցնես այդ ճանապարհը, վերջապես քեզը սկսում են ճանաչել, իմանալ։ Հիմա ավելի հեշտ է։ Եվ իսկապես չնայած նրան, որ հեշտ է, պետք է այդ հնարավորությունը ընձեռնվի միայն լավագույններին։ Դրա համար մենք այնտեղ ենք, որպեսզի ընտրենք այդ լավագույններին եւ այդ հետո նոր հանձնեք հանդիսատեսի դատին։ Ասացիք, որ շատ լավ տաղանդավոր երիտասարդներ կան, ովքեր եկել են մասնակ, երկիչներ, հա, երկիչ երկչուհիներ, ովքեր եկել են մասնակցելու նախագծին, այս նախընտրական փուլում մենք դեռ չենք տեսել իհարկե ողջ ծրագիրը, որը մեզ կներկայացվի, հնարավոր է մոտավորապես կազմել այդ տասնյակը կամ գուցե 20-յակը, որոնք ըստ ձեզ կհասնեն մինչև վերջ, թե դեռ չէ։ Դեռ չէ, որովհետեւ բայց մասնակցելու հաճույքը գուցե նրանք գալիս են, երկում են, ի սկզբանե դու լայվ լսում ես նրանց դուրդ գալիս է, հետո նայում ես TV-ով հեռուստատեսությամբ, ընդհանրապես այլ բան է։ Ահա։ Դրա համար պետք է ինձ թվում է վերանայել, նայել, լսել, փորձել եւ նոր վերջում
կարծիքս արդեն պարտք դառնա։ Լավ, իսկ իրար մեջ ժյուրիներով, ասենք, իրար միս չեք ուտում դեռ։ Դեռ զգացիլ դեռ։ Իդեպ այնպես է ստացվել, որ հիմնական կազմում բոլորս ընկերներ ենք եւ շատ պատահ, շատ։ Ընկերներ ենք եւ Անդրեն պետք է լիներ ժյուրի կազմում, նա իր գործերով Միացյալ Նահանգներում էր եւ նրան փոխարինեց մեր շատ սիրելի Գլումովը։ Ահա, վերադառնալու է Անդրեն, եւս մեկ ընկեր վերադառնալու է եւ միասին փորձենք։ Իհարկե լինում են հակասություններ, որ ես կարծում եմ օրինակ կարելի է աշխատել տվյալ երկչի հետ, ինչ որ Գլումովը ասում է, չի անհույս է, տղա ջան գնա տուն։ Հա, ինչ որ նման բաներ են լինում։ Ամենից շատ Գլումովն է դա ասում։ Ճաշակին ու կարծիքներին, ասում են, ընկեր չկա, ընկերուել չկա։ Ընկերուել բարձում է չկա։ Դրա համար ես չեմ նեղանում, ամեն դեպքում դրա համար մենք 4 հոգի ենք, մի հոգի չենք։ Ընտրվում են, եթե չեմ սխալվում, X Factor-ի ֆորմատն այսպեսին է, հա, ընտրվում են մասնակիցները, խմբեր կլինեն, թե կանայք, տղաներ, հետո առանձին տարիքային ինչ-որ սանդղակ կա, եւ դուք չեք որոշում, թե ով ում հետ է աշխատելու, դա որոշում են ձեր փոխարեն։ Միշտ այդպես է եղել, այս անգամ որևէ բան փոխվել է, ինչպես է։ Այս անգամ լինելու է, ինչքանով որ ես տեղյակ եմ, քվի արկություն, թե որ խումբը, որ ժյուրի անդամին է ինքնելու։ Ահա։ Ո՞վ է քվեարկելու խմբերը։ Խմբերն են քվեարկելու, թե մասնակիցները։ Ինձ թվում է ինտերնետ եւ հեռուստա քվեարկություն է լինելու։ Քվեարկել են մարդիկ։ Թե ում հետ կաշխատի։ Թե հա, ում ոնց կարելի է։ Ինչ նախ ընտրություն ունեք դուք ում հետ ցանկանաք աշխատել, որ խմբի, աղջիկների, տղաների, խմբերի, թե դեռ չեք մտածել։ Եթե նայել, այսինքն վոկալային տվյալների առումով, թե տղաների, թե աղջիկների մեջ կան հրաշալի ձայներ, ում հետ կարելի է աշխատել եւ այլն։ Եթե նայել շոուի առումով, շոուի եթերի այդ, չգիտեմ, սահեկանության մարդկանց հետաքրքրացնելու առումով, տարիքային մեծ բավականին շատ մասնակիցներ կան, օրինակ դեր կտեսնենք ամուսիններ կան, կատարող կա Էջմիածնից, ովքեր նայում ես շատ յուրահատուկ եւ մեզ մոտ չկան նման երկիչներ, նման զույգեր։ Եվ այս առումով դեպի հետաքրքրին են ասում։ Այո, դա բոլորը մեծանում են, ինչ որ գալիս է մի հատ փուլ հոգնում են, էլ չեն երգում։ Չէ, սովորաբար։ Երգում են այն մեր հին վաստակավոր ժողովրդական արտիստները, առայժմ ովքեր որ մնացել են։ Իսկ այն մի հատ տարիքային, գիտես, կա այսպես, որ դրանից այն կողմ չեն երգում։ Կա այսպես կարծիք, հա, որ հայերը երգող ազգ չեն։ Եվ իրական գիտես, ես համաձայն եմ դրա հետ, որովհետև եթե փողոցում բռնես եւ ասես, տեսես ով լսողություն ունի, 5-ից 3-ը չունեն, ասենք։ Գուցե 5-ը երբեմն։ Եվ երբեմն 5-ը, իտալացի չենք, վրացի չենք եւ այլն։ Բայց այս պրոյեկտները բավական աշխուժ են, ասենք, ընդհանում, հա՞։ Ինչ կան։ Մարդաշատ։ Մարդաշատ ու ինչպես հասկացանք, կաղանդաշատ։ Հա, եւ ասենք այնպես չի, որ ով որ գալիս է երկել չգիտի։ Կարող է մեջտերը երկու հատ այնպես էկզոտիկ կերպար լինի, որ հետո ասենք պահես շոուի համար, հա։ Դե չգիտեմ, անկեղծ ասած փողոցում երբևիցե չեմ փորձել տեսնել ով գիտի երկել թե չէ, բայց որ երկում են, հակառակ է, ես էլ ասել եմ, որ ասում են բոլորը երկում են։ Կներես, մի բան ասեմ, փողոցում որ ասում եմ, պարզա չեմ ասում, սոցիալական էսպես հարցում անենք, ասենք երկի։ Շատ հաճախ խմբերով երգում են, միտինգներին ասենք, ավելի բաղաձայն, ասենք հավաքույտ կատարող, ասենք հավաքույտ չկա։ Հա, նույն ասենք քեֆի սեղան են, երկու բաժակ խմում են, սարսափելի են երկու ասենք, հա։ Եղել է։ Իսկ տարբերակը ավելի պոզիտիվ է լսենք երիկի։ Այո, դա տարբերակը միշտ պոզիտիվ է։ Ես, չէ, ես կարծում եմ, որ հակառակը խոսակցություններ են գնում, որ հայ ազգը բոլորը այսօր երգում են։ Իսկապես, կարծես թե եթե տեսնում ես բոլորը ինչ որ մասնակցում են, երգում են նախագծերում եւ այլն, բայց երբ որ հերթը հասնում է մեր երկիչ երգչուհիներին, նրանք քանակով շատ քիչ են, որակի մասն է խոսքը, քանակով շատ քիչ են եւ այդ որակյալ երկիչ երգչուհիների կարիքը մենք շատ ունենք։ Եւ այս նախագծի հենց ամբողջ իմաստն էլ դա է, որպեսզի որակյալ մեր երկրի երկարվեստին։ Շատ շնորհակալություն։ Ընկերության նախագծերը եւս փորձում են անել ամեն ինչ, որպեսզի շոու բիզնես հաստատում լինեն լավագույն երկիչները, լավագույն պարողները, լավագույն ստեղծագործողները։ Շնորհակալություններ, դες ցանկանում ենք հաջողություն այս նախագծում, այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, կհանդիպենք վաղը, մնացեք բարի ավտեսություն։ Ես էլ ուզում եմ ասել, չասի սա։ Ստեյսյուն, ստեյսյուն, հաթս կտրես, մի մաչ թողեց խոսեմ։